խնդիր։ Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան յութուբյան էջերով։ Իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Բարև ձեզ, պարոն Բագրատյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Ուրախ եմ, որ այս տարվա 2026 թվականի առաջին եթերը սկսում եմ պարոն Բագրատյանի հետ, բայց Նիկոլը Նիկոլ չէր լինի, եթե տարին էլ չսկսեր պղծությամբ։ Թվում էր, թե ինչ-որ մի փոքր դադար կառնի, բայց հենց առաջին իսկ օրերից սկսեց իր արշավը, իր պղծությունը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, ինչպես տեսնում ենք, ինքը շարունակում է և այսօր էլ հայտարարել է, որ շարունակելու է դա, որևէ մեկին այլևս չի ասելու, թե ինքը որտեղ է, ուղղակի գնալու է այս կամ այն եկեղեցի, մասնակցելու պատարագի և հիմնական իր նպատակն է, որպեսզի զեղչվի վեհափառ հոր կաթողիկոսի անունը պատարագի ժամանակ։ Նախ ինչու է այս ճանապարհը ինքը բռնել, ինչի հասավ, արդյոք պարոն Բագրատյան կարող ենք արձանագրել, որ ինքը այս առումով ձախողել է, չի ստացվում իր մոտ ինչ-որ մի բան և հետևաբար ինքը սկսել է նոր մոտեցում, հա, դրսևորել։ Հիշեցնեմ, որ շարունակում են Բաքվի բանտում մնալ մեր հայրենակիցները, դա բացարձակ չի խանգարում, որ ողորմելի և թշվառական, ինչպես ասում էր Շեքսպիրը և շատ հաճախ սիրում էր կրկնել Լևոն Ներսիսյանը, Ալեն Սիմոնյանը և իր նմանները շարունակեն զեղ, շվայտ կյանքով ապրել և չտեսության բան դրսևորմամբ դա անընդհատ ի ցույց դնել, ամեն ինչ հրապարակել և հանրայնացնել այդ ամենը։ Այս իմաստով ես երբեմն մտածում եմ, օրինակ, այդ ցուցադրական բաները, եթե մրցակցության մեջ լինեին ինքն ու Ալեն Սիմոնյանն ու Աննա Հակոբյանը, ով կհաղթեր, էլի, որտեվ երկուսի մոտ էլ այդ ինչ-որ բան ցույց տալու մոլուցքը կա այդ չտեսական։ Բաքվի բանտում շարունակում են մնալ մեր հայրենակիցները, բանտված են շարունակում մնալ չորս սրբազաններ և նաև այլ հանրային գործիչներ։ Գիտեք, նաև այս փուլում տնային կալանքի փոխարինվեց մեծ բարերար Սամվել Կարապետյանի կալանքի խափանման միջոց փոխվեց և ինքը գտնվում է տնային կալանքի մեջ։ Բայց այս թեմաների մասին խոսելու ենք, պարոն Բագրատյան, սկսենք եկեղեցու թեմայից։ Ինչ արեց Նիկոլը, ինչի առջև է կանգնած, ինչ պիտի անենք մենք և ինչ հանգրվանի։ Խնդրեմ։ Մեր վերջին հարցումը ցույց է տալիս, որ Բարձր, պարոն Բագրատյան։ Մեր վերջին հարցումը ցույց է տալիս, որ ժողովրդի 80%-ը դեմ է նրան, ինչ անում է Նիկոլ Փաշինյանը եկեղեցու դեմ, եկեղեցու նկատմամբ։ Նիկոլ Փաշինյանին միանշանակ պաշտպանում է 0.8%-ը։ Նիկոլ Փաշինյանը երևի գիտի այս թվերը, որովհետև ով էլ որտեղ ինչ սոցիոլոգիական հարցում անի, այս թվերը ստանալու է։ Հիմա ինքը եկեղեցու հարցում կփորձի առաջիկայում մեղմ նահանջել։ Այդ մեղմ նահանջի ցայտուն օրինակը, որ ամեն կիրակի ինչ որ մի եկեղեցի է տամ, նույնիսկ չասեմ ուր եմ գնում։ Իհարկե դա ճիշտ չի, ինքը իրանց մարդկանց միջոցով այնպես է անելու, որտեղ իբր մարդիկ գան, բայց այդ ընթացքում ինքը համոզվելու է, որ ինքը օժանդակություն չունի ժողովրդի կողմից։ Բավական է, որ կաթողիկոս իրեն հանգիստ պահի, բանի տեղ չդնի, չնայած եթե ինձանից կարծիք է հասնում, ես գտնում եմ, որ որոշ տիրադավների կարելի էր կարգալույծ անել։ Գուցե դեռ ժամանակը կգա։ Հա, բայց ես սրա վրա չեմ դնում իմ հիմնական շեշտը, այնուամենայնիվ, Անժելա ջան, եթե ժամանակին, երբ որ Բենտլին, կներեք, Տիգրան Սարգսյանի հետ միասին գործեր էր բռնում, ուզում էր եկեղեցու կալվածները ընդլայնել, տասնապատկել եւ այլն եւ այլն, այն ժամանակ գիտես ինչ պայքարեցինք, ստիպված դուրս եկանք, ասենք այսպիսի եկեղեցի մենք թույլ չենք տա, դա սխալ է։ Շնորհակալություն, կաթողիկոսը հասկացավ, դա չարեց, տոն չտվեց, բայց այս մարդուն կարելի էր եւ պատժել, հələ մի հատ հիշեք այդ տարբեր տեսակի պատմությունները, տասնյակ միլիոնավոր դոլարների հասնող։ Կոմերցիալիզացնել եկեղեցին, իսկ հիմա Նիկոլը հենց դա է ուզում, դարձնել կոմերցիոն կառույց, այդ կոմերցիոն կառույց դառնալու հետևանքները մենք տեսնում ենք Իրանում։ Մի խոսքով, Ես կարծում եմ հիմա Նիկոլի կողմից հետ քայլ է, հա, եկեղեցու դեմ ինքը հասկացավ, որ միանշանակ հետ քայլ է, միանշանակ մարդ չի գալիս։ Այս վերջին որ հավաքել էին, այդքանով հավաքել էին, մենք էլ մեր տան կողքն էր եկել էին Աննայի, Սուրբ Աննայի բակում, ես այնտեղ կողքն եմ ապրում, գնացի, տեսա մի քանի հոգու հետ զրուցեցի, ասի, ինչ եք եկել, ինչա ձեր ուզածը։ Տիկին, դուք հասկանում եք, ասի, որ ասում եք, ենթադրենք կաթողիկոսը ապօրինի երեխա ունի, ասենք հասկանում եք, որ ձեր իսկ վարչապետը 3 հատ ապօրինի երեխա ունի։ 4։ 4 հատ։ Չէ, կներեք, 4 հատ, հա։ Աստված նրանց երկար տարիների կյանք տա։ Դե ես ինչ եք խոսում, դուք այդ որ օրվա բարոյականը դարձաք, մանավանդ կաթողիկոսը ես վստահ եմ դնելու է, բացատրելու է այդ ամենը, հանգամանքները։ Այդ հանգամանքները։ Հաստատ, բայց Նիկոլը այն մարդը չի, ում ինչ որ բան պետք է բացատրի, ոչ Նիկոլին չի բացատրի։ Բարոյական որևէ իրավունք Կաթողիկոսը ճիշտ պահը կօգտագործի եւ ճիշտ պահը կօգտագործի եւ ժողովրդին կբացատրի։ Հիմա ոնց կարա Նիկոլը հո չի կարա վեր կենա ասի ես սխալվեցի։ Նախ ասեմ ձեզ, որ շատերս բողոքում ենք, թե Եվրոպա ձեն հան, Ամերիկա ձեն հան, այս մարդը ինչ անում է, ձեն հանել են։ Եւ դա էլ է նրա վրա ազդում։ Դրանք ասվում են ներքին ալիքներով, թե չհասկացանք, եկեղեցում խի ես կպնում, այսինքն սա վերջն էր։ Այս գործը խի սկսեցիր, խի ինքդ քու տակը ռումբ դրեցիր, Նիկոլ Փաշինյան։ Չէ՞ որ մենք արևմուտք կոչված ես քեզ պաշտպանում էինք։ Միայն նրա համար, որ դու հակառուսական ես, մենք քեզ պաշտպանում էինք։ Հետևաբար ինչու, որովհետև ագահ է, ուզում է Չէ, որովհետև իրան ասել են, թե Ալիևն է ասել, չէ, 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 արևմուտքն ասել է արգելակի։ Ալիևը չէր ասել այդ բանը։ Արևմուտքն ասել է, որ արգելակի, էստե տոն մի տուր։ Այս բանով, բացի դա, իր իսկ մանկլավիկները զեկուցել են, լսեք, ձեր ռեյտինգից բան չի մնացել, վարկանիշից, նա դրա հետ հաշվի է նստում։ Չէ, ինչու ինքը այս արշավը սկսեց, որովհետև Էրդողանն ու Ալիևն էին պահանջում։ Ուրեմն այս արշավի, չէ, այս արշավ, պարոն Բագրատյան, թե իսկապես նաև այսպիսի տեսակետ կա, որ ինքը քանի որ աչքածակ է, ագահ է, ամեն ինչ խլում է, նաև ուզում է այդ հարստությունը եկեղեցու, այդ ամեն ինչը վերցնել։ Ի՞նչն է։ Նախ արշավի հեղինակը Chatham House-ն էր եւ ընդհանրապես արևմուտքը ամենուրեք եւ Ուկրաինայում եւ Մոլդովայում ստեղծել է, այսպես ասած, հունա-կաթոլիկ եկեղեցի։ Իրականությունն այն է, որ ուզում էին կաթողիկոսին փոխելուց հետո հայ առաքելական եկեղեցին դարձնել հունա-կաթոլիկ եկեղեցի։ Հունակաթոլիկ պայմանական են ասում, այստեղ Հունաստանը կապ չունի, հունակաթոլիկը դա կաթոլիկ եկեղեցի արարողակարգերի ընդունումն է, որոշ արևելյան քրիստոնեական եկեղեցու որոշ տրադիցիաներ պահպանելու միջոցով։ Եւ հիմա բոլորը տեսան, որ Հայաստանում սա չի աշխատում, որովհետեւ վերջին հաշվով հայ առաքելական եկեղեցին դա ոչ ուղղափառ եկեղեցի է, ոչ կաթոլիկ, առաջի քրիստոնեական եկեղեցին է եւ դա այստեղ չի աշխատում։ Առ այսօր այդ արշավը սկսելուց 7 ամիս անց 75 եպիսկոպոսից այդ խնդրին այս կամ այն միացել է 10-ը եւ այդ 10-ն էլ այս վերջի հավաքին չգնացին, կողքը չկանգնեցին։ Հա, ճիշտ է, ինչու՞։ Վախում են արդեն, ամաչում են։ Վրթանեսը, որը բան էր, թեմի առաջնորդ էր Արցախում, քիչ է այն, որ մեղք ունի Արցախը զիջելու հարցում, եւ որ ընդհանրապես բլոկադայի օրերին Արցախում չհայտնվեցել, այսօր մտածում է, ես էս ինչ եմ անում, ամեն ինչ չափ ու սահման ունի։ Մի խոսքով, կողքը չգնացին, չկանգնեցին։ Եթե կանգնեն էլ, ասենք 75-ից 10, բա մնացած 65-ը։ Եւ ես կարծում եմ, որ հիմա Նիկոլը ինչ որ ձևով սա պիտի տորմուզներ տա, արգելքները սեղմի։ Եւ արգելքները սեղմելու ձևով ես շաբաթը մեկ կետամ ստե, կետամ այնտեղ, որովհետեւ ինքը հասկանում է, որ մինչեւ ընտրություններ ինքը ոչ մի կաթողիկոս էլ չի փոխելու, հայ առաքելական եկեղեցու էությունը չի փոխելու։ Դե ասում է, ասելը շատ քիչ է։ Ով պիտի հեռանա։ Ով է ասում։ Շատ բան ասում Նիկոլ Փաշինյանը։ Շատ բան ասում։ Ես չեմ կարող բացառել որևէ սցենար, բայց ինչքան ճանաչում եմ կաթողիկոսին, չի անի այդ բանը։ Ինչի համար։ Հետո մենք տեսանք ինչ անելու, այնտեղ սպառնալիք էր, ինչ էր, կաթողիկոսի եղբորն է բռնել, 4 սրբազան է բռնել։ Հա, հա, 4 սրբազաններ փակված են։ Այո, 4 սրբազանն էլ ազատում է, մինչև ում ա նստացրել։ Միշտ բռնում է, բաց է թողում, որովհետև գալիս են դատախազները, դատավորներն ասում են, ինչ են արգելափակում, ինչ են բռնում։ Քանի որ ազատության մեջ մնալը խանգարի հետաքննություն տանելու, իբր թե հետաքննություն, հետո պարզվում է ոչ մի հետաքննության խնդիր չկա, ոչ մի խանգարող հանգամանք չկա եւ դատավորները ինչքան էլ լավն լինեն կամ սրիկա լինեն, շուտ որոշում են, որ բաց թողել։ Խափանման միջոց են դնում, մի հատ գրավ են ուզում դնեն, դրանք էլ են ապօրինի եւ բաց են թողում։ Նույն բանը տեղի ունեցավ Սամվել Կարապետյանի հետ, նույն բանը տեղի ունեցավ, քանի հոգու, քանի հոգու։ Էս եկել է Ինչի հետ չի կանգնում, պարոն Բագրատյան, ինքը եկեղեցու հարցում, ինքը տեսնում է, որ սովորաբար, չէ, սովորաբար Նիկոլը որ միտեղ գնում է եւ տես դիմադրությունն է տեսնում, ինքը հետ է քաշվում։ Հիմա այստեղ կոնկրետ տեսա, որ հայ ժողովուրդը իր եկեղեցու կողքը կանգնած է։ Հիմա եթե ինքը իսկապես իրենից պահանջում է, թե ինքը գժի թղթով անպայման ուզում է հասնել, որտեղ եթե ինքը հետ կանգնի, ընտրությունները պարտված է լրիվ։ Մարդիկ կասեն, բա ինչ եղար։ Բայց ես խես սենց գործեր ստեղծում, սենց էլ պետությունն ես պաշտպանում, սենց էլ Արցախն է իր պաշտպանում, սենց էլ Հայաստանի սահմանները, ինչ ասում ես, հակառակն է լինում։ Դրա համար էլ հետ չի կանգնում, գոնե ձգձգի մինչև ընտրություններ եւ ցույց տա, որ ինքը կատաղի պայքարի մեջ է եկեղեցու հետ։ Այսպիսի հայտարարություն արեց, հա, ես ուզում եմ հասկանալ, սա կապիկություն է, ցնդաբանություն է, թե իսկապես այս հոգեբուժարանի ապրանք է, որ կանգնում հայտարարում է, թե բանը Քրիստոսը մենակ է, մենք ներողություն ա խնդրում Քրիստոսից, Նիկոլը, որ մենք քեզ մենակ ենք թողել, ինչ է սա։ Հոգեբուժարանի բան է, թե շատ է լավ։ Հոգեբուժարան։ Հա, իրականում սա է։ Թե շատ պարզ դեմագոգիա է, ուղղակի իր դեմագոգիայով ինքը կարողացել է, մարդը կարողանում է 8 տարի մնալ իշխանության, դա ուղղակի այսպես ինչ որ բան է գտնում, ինքը գժի տեղ է դնում 3000 տարվա ժողովուրդ, որը եթե խելքը գլուխը չհավաքի, տարեվերջին չի ունենա պետություն, տարեվերջին ընկնելու են երեխեքները գրկած, փողոցներն են ընկնելու թուրքական յաթաղանից փրկվելու համար։ Եվ համոզվելու են, որ Եվրոպան մի հատ ձեն չի անում։ Ամերիկան մի հատ ձեն չի անում, ոնց որ այսօր Գրենլանդիան Ամերիկան վերցնում է, եվրոպացիք չեն կարողանում մի հատ դատապարտող բանաձև ընդունել։ Այս բանը պիտի հասկանաք։ Հետո չասեք, հետո չասեք, մենք մեղք չունենք, թուրքերը գալիս են, մեզ ցեղասպանում են։ Մեղք ունեք։ Ձեզ կարգին պահեք, սիրելի հայրենակից, ձեր մի զգալի մասը ձեզ իրեն կարգին է պահում, բայց խորապես հասկացեք։ Դուք դուրս եք գալիս արժեքների դեմ, որից հետո Հայաստան չկա, հայություն չկա, իդենտիֆիկացիա չկա։ Մենք էլ ենք 100 անգամ քննադատել ենք այդ եկեղեցուն, 100 անգամ։ Շատ թերություններ եղել են միշտ, բայց միշտ ասել ենք, սա առաջին քրիստոնեական եկեղեցին է, որը հայերը այդ հավատը ընդունել են առաքյալներից։ Սա դա բացառիկություն է։ Բոլորը մեզ նախանձում են աշխարհով մեկ։ Նույնիսկ կաթոլիկ եկեղեցին է, ուղղափառ եկեղեցին է մեզ նախանձում։ Հիմա դուք դուրս եք եկել ամենասուրբ բանի վրա, որը ունեինք, այդ էլ եք ուզում վերացնեք։ Եվ այստեղ ես վստահ եմ, որ ժողովուրդն էլ թույլ չի տա, որովհետև այս նույնն է, եկեղեցի, լեզու, մտածողություն, այս սրանք չկան, արդեն հայը չկա։ Բայց ես կուզենայի մի ուրիշ բան էլ ավելացնել։ Մենք անդադ չենք կարող սպասել, որ Նիկոլ Փաշինյանը հարձակվում է, մի բան անում, մենք էլ պաշտպանվում ենք անդադ։ Հայ մի հատ հանրաքվե անենք։ Հանրաքվե անենք, որ խախտվում է մեր սահմանադրական խղճի իրավունքը։ Սովորական մարդկանց թույլ չեն տալիս, որպեսզի նրանք գնան եկեղեցի, լսեն պատարագ եւ ծառայություն մատուցեն Քրիստոսին։ Մասնավորապես, այս մի քանի օր առաջ ոմն Մկրտիչ Սափեյան Թալինում թույլ չի տվել, որ մարդիկ եկեղեցի մտնեն։ Հա? Տավրոս Սափեյան։ Կներեք, գուցե դա է, հա։ Ինչ որ պաշտոն էլ ունի։ Դա պարզապես մենք պիտի հանրաքվե անցկացնենք։ Եվ ես կոչ կանեի ընդդիմությունը համախմբվել, շտաբ ստեղծել եւ հանրաքվե անցկացնել։ Ես ձեզ հավատացնում եմ, ընդդիմություն, ձեզանից ոմանք մտածում են, որ կարող է պատահի շատ մարդ չմասնակցի, վախենան, այդպես բան չկա։ Բոլորը հենց եկեղեցու հարցով դիմում ես, դուրս են գալիս փողոց, բոլորը անմիջապես արձագանքում են։ Եվ հարաբերությունը 81-ի վրա է։ 81-ի։ Եվ այդ մեկը, որը 80 անգամ փոքր է 80-ից, փորձում է հաղթել։ Պարզապես պետք է շշել, մեխել տեղում այդ բան հակաեկեղեցական աղանդավորական շարժումը, որովհետև այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը, դա աղանդավորական շարժում է։ Դա այլևս հայ առաքելական եկեղեցի չէ, որովհետև վեհափառից դուրս հայ առաքելական եկեղեցի գոյություն չունի։ Պարոն Բագրատյան, շատ անգամ ասում են, մեկ սովետական միության են առաջին տարիներին են եկեղեցու նկատմամբ էսպես վարել, հետո հիմա զուգահեռներ են անցկացնում, դուք ասացիք, դա մեծ տգիտություն է։ Խնդրեմ, մի փոքր պատմական ակնարկ, հա, պիտի խնդրեմ անել։ Ընդհանրապես, երբ որ մեր եկեղեցու վրա մենք հարձակվում ենք, մենք մոռանում ենք մի բան, մինչև խորհրդային միությունը, եթե նայեք մեր եկեղեցիները, դրանք բոլորը 11, 12, 13, 14-րդ դարում կառուցված է, ճիշտ է թե չէ։ Այդ ժամանակ հայկական պետություն չի եղել։ Որոշ տվյալներով, որոշ մասնագետներ բան են փաստել են պատմաբաններ, որ եկեղեցական կառույցներ ամենաշատը եղել են այուբիդների ժամանակ։ Այուբիդները մի 100, 100, չգիտեմ, լավ չեմ հիշում, մի 150 տարի կառավարել են Հայաստանը, քրդական ցեղեր են եղել, հա։ Այդ երբ որ սկզբից եկան սելջուկները, Կարակոյունլու, Ակկայունլու, հետո իշխանություն անցավ նրանց, հետո նրանք անցան գնացին Հայաստանում, ստեղծեցին Ռումի սուլթանությունը, Արևմտյան Հայաստանում, Հայաստանի տարածքում եղել են այուբիդները, Շիրվան շահերը եւ այլն եւ այլն։ Նրանք առատաձեռն ֆինանսավորել են եկեղեցիների շինարարությունը։ Էս մեկ։ Այնպես որ հայ առաքելական եկեղեցին մեծ հարգանք է վայելել, նույնիսկ, այսպես ասեմ, ոչ բարեկամ պետությունների կողմից, որոնք ժամանակին վերացրել են հայկական պետությունը, բայց դրանից հետո լծվել են եկեղեցաշինության։ Ինչ վերաբերում խորհրդային միության տարիներին, մենք չունենք այդպես դեպքեր, որ հայ եկեղեցու, առաքելական եկեղեցու վրա չեն հարձակվել, այո, եղել է բանը, վերացրել են կաթողիկոսներից մեկին, մի տարօրինակ պատմությունների մեջ, բայց ինչքան էին վերականգնում։ Ինչքան եկեղեցի, իմ հայրս հայտնի վարպետ է, հայտնի վարպետ, հակահատկապես եկեղեցիների գմբեթներ հավաքելու եւ երեխա ժամանակվանից քանի անգամ մեզ տարել է այնտեղ, որտեղ ինքը եկեղեցիներ էր վերականգնում։ Հասկանում եք։ Այդ նույն խորհրդային միության տարիներին մեծ հաշվով ծաղկել է Էջմիածինը, շինարարությամբ եւ այլն։ Վերականգնվել են Գայանե, Ռուփսիմե վանքերը եւ այլ եւ այլն։ Էս մոռացել ենք էս բոլորը։ Եվ պետք է կատարյալ սրիկա լինել։ Այո, եղել է այն հատկապես 30-ականներին, բայց դրանից ավելի շատ 10 անգամ ավել տուժել է ռուս ուղղափառ եկեղեցին։ Հայկական եկեղեցիները առանձնապես չեն քանդվել։ Մենք գիտենք Երևանում առկա եկեղեցիներից ընդամենը մեկի ես գիտեմ քանդման մասին, իսկ ուղղափառ ռուսական եկեղեցիները հիմնովին ավերվել են։ Եղել է։ Բայց դա այլ պատմություն է։ Մենք տուժել ենք թե չէ։ Որ բյուջեից էին կառուցվում մեր եկեղեցիները։ Այդ թվում ընդհուպ մինչև նոր եկեղեցիներ կառուցելը։ Եվ վերջապես բոլոր եկեղեցիները, չգիտեմ, Գեղարդ, Հռիփսիմե, այտենց հերթով գնացեք, բոլոր եկեղեցիները եղել են կոկիկ, մաքուր, գեղեցիկ վիճակում։ Այո, մի պահ մեր վրա էլ են հարձակվել, մի պահ, բայց դրանից հետո եկեղեցաշինարարության ծավալները տասնապատիկ, գուցե նաև հարյուրապատիկ ավել են եղել, քան թե տված վնասը։ Խնդիրը սրա մեջ է։ Շատ լավ։ Կատակ եք անում, փոքրիկ երկրում 30,000 քառակուսի կիլոմետր, մինչև անկախանալի 91 թիվը կար 1000 հատ եկեղեցի, մոտավորապես։ Կատակ եք անում։ Այդ ոնց է չէին նկատում կոմունիստները այդ 1000 եկեղեցին։ Այսինքն անբարոյականություն է համեմատել, չէ՞, ասել, տեսեք, էս սա է եղել, չգիտեմ։ Ես չեմ ասում կոմունիստները, եկեղեցականները կամ հայ առաքելական եկեղեցին կոմունիստների ամենասիրած օբյեկտն էր, բայց այնպես չի, որ այտենց թշնամացած էին, այդպիսի բան չկար։ Լավ, լավ, լավ։ Շատ լավ, դուք ակնարկեցիք, որ 2026 թվականը շատ ծանր տարի կարող է լինել, հա, ժողովրդի համար, եւ ասում եք ժողովուրդ, խելքի եկեք, հասկացեք, կարող ընդհանրապես պետությունը կորցնենք, բայց ես մի քանի անգամ խոսել եմ սրա մասին, պարոն Բագրատյան, իմ նկատառումն է, որ ցավոք սրտի մեր ընդդիմադիր էլիտան էլ անգամ այդ գիտակցումը չունի։ Ինչու է դա մեզ սպառնում, ինչ աղետի է տանում Նիկոլը եւ ինչ ունեք ասելու այս առումով ժողովրդին, ինչու կարող է ընդհանրապես մենք 2026 թվականին Հասկացեք, Անժելա, Նիկոլը խնդիր չունի, պետականությունը կա թե չէ։ Գուցե եւ մտածում է Նիկոլ Փաշինյանի կամ Արամ Զավենի Սարգսյանների կամ Խուրշուդ Հովսեփյանների նմանների համար գուցե ավելի լավ է, որ այս պետությունը չլինի։ Չնայած իրանք այնց են անում, որ պայքարում են պետության համար։ Ես ձեզ գիրք եմ տվել եւ այլն։ Այսպես է, այս պետությունը ընտրության առաջ է, կամ թուրանական աշխարհին է միանում, եթե Թուրանը համաձայնվի, ի դեպ Թուրքիան չի էլ համաձայնվում։ Ասում է ինձ հետ գործ չունես, չէր ես Ադրբեջան ինձ հետ կաշխատես։ կամ աշխատում է ռուսական աշխարհի հետ։ Այստեղ Եվրոպա չկա։ Մենք տեսնում ենք Եվրոպան ոնց է Գրենլանդիան պաշտպանում։ Ես ասել եմ, որ կա 8 մեգառեգիոն, գուցե եւ 9-րդը լինի։ Ես նախօրոք արդեն կես տարի առաջ էի ասում, եթե Հարավային Ամերիկայում մեկը տիրություն չանի, անպայման Վենեսուելան կխլեն։ Մենք կգանք դեռ այդ թեմանին, դուք մեր պրոբլեմները։ Հասկացեք, հիմա եթե մենք չլինենք աշխարհում, իսկ շատերը արևմուտքում սկսում են կարծել, արա դե այդ հայերը չլինեն, կպրծնենք էլի։ Մեկը ով չի անի։ Մեր չլինելու վրա ով կարա անի, Իրանը ու մի քիչ Ռուսաստանը։ Լավն են, վատն են, հիմա վիճեք 100 անգամ ռուսները 2020-ին մեզ գցին, չգցին, սուտ եք ասում, որ գցին։ Բայց այնուամենայնիվ, սա է խնդիրը։ Դուք չեք հասկանում, որ մենք որևէ միջազգային պաշտպանություն չունենք, որևէ օրենք չկա։ Չկա միջազգային մի հեղինակազրկված են։ Ասենք Եվրախորհուրդը կամ Եվրամիությունը հայտարարություն անի, երբ որ այստեղ կմտնեն լրիվ բանա, ասկերների գնդերը կմտնեն ու ուզածները կանեն։ Է հայտարարությունը կանի կպրծնի էլի։ Վենեսուելայի կամ օրինակ արդեն ցույց է տվել, Գրենլանդիայի օրինակը ցույց կտա, որ ուժն է բոլոր հարցերը լուծում։ Իսկ այս ֆոնի վրա Հայաստանը բանակ է կրճատում։ Որովհետև բյուջե էլ չունեն, չեն կարողանում այդ բանակը ֆինանսավորեն։ Այս մարդիկ բյուջե չունեն։ Բյուջեն չի աճում։ Բյուջեն չի աճում, ոչ մի կոպեկ։ Վա, ինքը մեծ-մեծ խոսում էր կառավարության նիստի ժամանակ, ասում է, հնան աճել է մեկ շնչին 2.4%։ Չէ, 2.4 անգամ, Անժելա ջան։ Դառել է 9.500 դոլար, այսինքն 4000 էր, դառել է 9.5։ Հա։ Բայց դու ինձ հարց տու, ասա դու ճիշտ է թե չէ։ Դա եմ ասում։ Կարա այդ մարդը նստի կառավարության նիստին մի հատ ճիշտ բան ասի։ Նախ դոլարով արտահայտած հնայի այդ աճի 20%-ը կուրսի փոփոխությունն է։ 470-ից 400։ Մենք հիմա վաղը կուրսը կարանք դարձնենք շատ ռեզերվից փող ծախսենք, կուրսը դարձնենք 300, հնան միանգամից դոլարով 25% կաճի։ Երկրորդ, 17 թվականի 1 դոլարը այսօրվա 2 դոլարն է։ Դոլարն ինքը արժեզրկվում է, ամերիկացիք արժեզրկում են, դրա հաշվին ֆինանսավորում են իրենց բյուջեի դեֆիցիտը։ Այսինքն, 2.4 անգամից 2 անգամը դոլարի արժեզրկումն է։ 20%-ն էլ դրամի կուրսի փոփոխությունն է։ Ստացվում է, այս մարդը չի կարողացել գոնե 1 դոլարով իրականում կամ 2 դոլարով բարձրացնել մեկ շնչին ընկնող հնան։ Կա կառավարության մեջ մի հատ տնտեսագետ, լինի ֆինանսների նախարար, լինի էկոնոմիկայի նախարար, որ հելնի ասի վարչապետին, պարոն վարչապետ, սխալ եք ասում։ Ձեզ ճիշտ ինֆորմացիա չեն տալիս։ Հիմա դու ինձ հարցրու, ասա, որ այտենց աճել է, մեկ շնչին ընկնող դրան երկու անգամ։ Արի մի հատ տենանք ըստ խմբերի, մի հատ աշխատավարձ բարձրացել է թե չէ։ Հարցրու, հիմա թուղթ ու գրի չվեկալ գրի։ Մենք ունենք 4 տեսակի շահառու։ Թոշակառուներ, 500 000 մարդ, մենք ունենք 218 000, 220 000 մարդ, որ աշխատում է բյուջետային ոլորտում, պետությունից աշխատավարձ է ստանում, մենք ունենք 580 000 մարդ, որ մասնավոր բիզնեսում փող է ստանում, եւ մենք ունենք 350 000 գյուղացի, որոնց նկատմամբ ոչ մի հաշվառում չկա։ Հիմա տենանք ինչ է կատարվել 4 խմբերի հետ։ Հիմա թոշակառուն 2025 թվին թոշակը դառել է 50 000 դրամ, 49 800, հələ պակաս է 50-ից։ Եթե դրան գումարում ենք նաև այդ հետ վճարը 12%, որը բոլոր բաները չեն կարողանում թոշակառուն օգտվել, եւ հետ վճարը չի գործում թոշակառուների ծախսերի մեծ մասին, որը վերաբերում է կոմունալ վճարումներին։ Ապա այդ հետ վճարը հաշվելով ամենայն պատասխան հայտարարում եմ, միջին թոշակը ստացվում է 53 000։ 17 թվին եղել է 40 700 դրամ, 41 000։ 53-ը 41-ից մեծը 25%-ով էլ մի քիչ պակաս։ Այդ 8 տարում գնաճը եղել է 29.6%։ Թոշակառուները ապրում են 4% ավելի վատ։ Սովի ա մատնել էլի այս մարդը։ Լսի, լսի մինչև վերջ։ Հիմա գնանք գյուղացիներին։ 350 000 մարդ այնտեղ աշխատում, գյուղատնտեսության անկում 8 տարում կազմում է 11%։ 11% էլ նրանց եկամուտներն են պակասել։ Իրական։ Մի նայեք, է ընթացիկ բանը, հանեք գնաճը անդադ։ Հիմա գանք բանին, պետական հատվածին։ Ուրեմն պետական հատվածում միջին աշխատավարձը եղել է 220 000 դրամ, միջինը պետականն ու մասնավորները 288 000, մասնավոր հատվածում 310 000 դրամ։ Միջինը 288 000-ը 2017 թվի 166 հազարից մեծ է 70%-ով։ Սրա 30%-ը գնաճն է, մնաց տակը 40%։ Այո, այդտեղ փոքր աճ եղել է, բայց նույնպես վիճելի է, այդտեղ աճ կա թե չէ, որովհետև պետական սեկտորի աճը ստացվել է այն ահռելի պարգևատրումների ֆոնի վրա, օրինակ, քննչական կոմիտեի նախագահան գրած էր, ստացել է 4 միլիոն դրամ պարգևատրում, 10,000 դոլար է։ Եթե սա մենք հանում ենք, որ ամեն տարի կազմում է առնվազն 70-75 միլիարդ դրամ, ապա լսեք, ես վախենամ, որ պետական սեկտորի աշխատավարձն էլ է իջել։ Չնայած ունեցել է պետական սեկտորի աշխատողը 30%-անոց, 29.6 տոկոսանոց գնաճ։ Ընկեր ջան, բա որ դու ասում ես հնան մեկ շնչին երկու անգամ ավելի, այս որտե՞ պիտի երևար։ Եվ ես կոչ պիտի անեի տնտեսագետներին, որ սրանցով զբաղված չեն, հատկապես ընդդիմության, ես պատրաստ եմ շեֆություն անել, հավաքել, ինքս գալ, բացատրել, բարձրաձայնեք սրանք, միայն այդ գորգռոցներով, այ դու, չգիտեմ, այ դու դավաճան, այ դու էս, էս չի լինում, էս անդադ պետք է բացատրել։ Անժելա, ես չեմ Ինքը ինչու է չեմ խորշի այսպիսի բան ասելու։ Եթե դուք կարծում եք, որ մեր ժողովուրդը շատ խելացի է, այդպես չի։ Անդադ պետք է բացատրել։ Եվ թող հիմա մարդիկ ինձանից նեղանան։ Պարոն Բագրատյան, տեսեք, Այսինքն մի հատ բարձրագույն կրթություն չունեցող մարդ եկավ խառնեց այս երկիրը։ Խառնեց իր իդենտիֆիկացիան, իր կոդերը, ամեն ինչ։ Եվ արդյունքում երկիրը միայն թուլանում է։ Այսօր Ալիևն հայտարարում է, ինչի համար է ասում, ասում է, եթե TRIPP-ը չլիներ, ես ուժով էի բացելու։ Էս ինչի է ասում այսօր։ Հո հիմար չի, սա տակտով չի, չէ՞ սենց բան ասել։ Ուզում ասի, հələ մի հատ կարիդոր չի, որ բացելու եմ ձեր տարածքով։ Չեն կարողանում պրծնել։ Դեսպան Էվանսի խոսքերը հիշեք, բուլդոզերով Տրամպը անցել է Հայաստանի վրայով։ Եվ դա այդպես է։ Դա այդպես է, այո։ Պարոն Բագրատյան, ինքը շատ լավ հասկանում է, չէ, որ 500,000 թոշակառու ունենք եւ իրեն ձայն տվողներն են։ Ճիշտ է։ Այո։ Ահա։ Հիմա որ ինքը այս վերաբերմունքը թոշակառուների նկատմամբ եւ դրան զուգահեռ ինքը ոստիկանական իրավական համակարգ, չգիտեմ, պատգամավորներ, բյուջեի այդ բան, մյուս աշխատողների նկատմամբ պարգևավճարներ եւ այլն եւ այլն։ Այսինքն ինքը կոնկրետ որոշել է, որ իր հենման կետերը սա է, հա, դրա համար իրենց նայում է եւ մնացածը այսպես, հա, ձեռք է։ Արա ինչի կարա հասնի մի երկիր։ Մի երկիր ինչի կարա հասնի, որտեղ ասենք պրոֆեսորը բարձրագույն կրթական համակարգում աշխատում է, լավագույն դեպքում ստանում է միջինը 400,000 դրամ էլ չի ստանում, իսկ ոստիկանը այն, որ սովորական ոստիկանություն անում, նրանից ավել է ստանում։ Այսինքն ինքը այդքան ինքնավստահ է իր վրա, որ հրապարակային ասում է, որ թոշակառուն մոտավորապես մտավոր հետամնաց է, 10,000 դրամ տամ, չգիտի ոնց պիտի ծախսի։ Հետո ասում է, եթե 20,000 դրամով թոշակները բարձրացնեմ, թոշակառուն միևնույն է, չի տաքանա, որտեվ ինքը 30 քանի հազարի կվառի, չգիտեմ ինչ։ Սենց էլի տհասի տեղ դրած։ Այս, այսինքն այդքան ինքնավստահ է ինքը իրավական համակարգի վրա, որ կպահեն այն ոստիկանները։ Այո, ինքը գիտի, որ ուժեղ իրավական համակարգ է վերջերս մի այդպիսի պարետ են ասում, հա, դրա հետ էի խոսում, ասում է, «Ա, ոչ կրթություն ունեմ, ոչ մի բան, կյանքում էլ ինչ որ մի իշխանությունն ինձ սա տալու բանը։ Հիմա 400 քանի հազար ստանում եմ, պարգևավճարը ստանում եմ, մի հատ հարցազրույցով այդ պաշտոնին անցել եմ, մի հատ էլ կողքից մարդիկ ինձ հարգում են»։ Այսինքն ինքը զբրոդին, կեղտին, տականքին, տգետին բերել է առաջ, չէ՞։ Տվել է այդ գումարը։ Անժելա, մի րոպե, մենք իրար հետ ենք խոսում։ Դու ասում ես զբրոդ, կեղտ, տականք։ Ես չեմ կարծում, որ այդ մարդիկ տենց, այդ մարդիկ այն մարդը, որ ոչ իր կրթական, իրար լսենք, իրար լսենք։ Իրար լսենք։ Այդ մարդկանց միջոցով մենք դեռ իշխանություն ենք փոխելու։ Այդ նույն մարդկանց միջոցով։ Նրանց մեջ էլ կան մարդիկ։ Հիմա անենց է ստացվել, որ հայտնվել են այդտեղ, աշխատում են, նու դու ուզում էիր ասել պարեկ, չէ՞, սովորական պարեկներ, 400, 400 քանի հազար։ Տոնջի միայն դա ես ասում, բա զինվորը սպան սահմանին կանգնած, եթե հիմա սահմանին արդեն սպա կա կանգնած, այն ինչքան է ստանում, պարեկը ինչքան է ստանում։ Այո։ Եվ այդ գյուղերից հավաքեց, բերեց գյուղերը, դատարկեց, լցեց ստեղ։ Այո։ Տիգրան Ավինյանը չի կառուցում մի հատ էստակադա, մի հատ թունել մունել, բոլոր փողոցներում արդեն լփված կանգնեցում են, որ կկարողանան որևէ ձևով կանոնակարգել շարժումը, երթևեկությունը։ Ոչինչ չի արվում։ Կառուցվում է միայն բնակելի շենք, որը կարելի է ծախել, վաճառել բնակարանը։ Կամուրջը չես կարող ծախել։ Ահա սա է տեղի ունենում։ Շատ լավ, անցնենք այլ թեմաների։ Նոր թոշակառուների հետ կապված ինչ պետք էր ասեցիք, հա, ինչ-որ բան չունեք ավելացնելու։ Էս իրա վերաբերմունքը որ չեք կարող 20,000-ը բան։ Չգիտեմ, լկտիացել է թե Թոշակառուն պիտի հասկանա, չէ, լկտիացել է։ Ինքը ասում է, դրանով ուզում է ցույց տա, իմ կարծիքով, որ թոշակառուն ես ձեզնից կախված էլ չեմ։ Իմ լինել չնել է ձեզնից կախված չի, դրա համար տենց անխնա խփում է իրանց, ասում է, փողը տանք չեք կարա ծախսեք։ Ինչ է տեղի ունենում։ Մեկը ես թոշակառու եմ, հասկանում եք։ Ըստ որ իմ թոշակն էլ չեն տալիս։ Էս ուրիշ թոշակ են տալիս, դատարանով կռվել են, մրվել են, չեն էլ տալիս այդ թոշակը, մեկ այդ թոշակը կոպեկ առ կոպեկ կտան, կոպեկ առ կոպեկ, բայց դա չի խնդիրը։ Այսինքն ես փողը ծախսել չգիտեմ, հա։ Իսկ ասենք Փաշյան Նիկոլը Ենոքավան գյուղում սովորել է ոնց պետք է ծախսի փողը։ Ինչ է կատարվում հեծի հետ, գիտեք, որ ամանորի շեմին այս օրերին անջատումներ բան, ինչ ձախողման եւ փլուզման առջեւ է, բայց շարունակում է մեղադրել, չգիտեմ, նախկինների, նախկին ղեկավարությանը, ինչ է արել ընդհանրապես Սամվել Կարապետյանը հեծում, հեծի համար ինչ է ստացել, ինչպիսին է հեծ է եղել, ինչ է Ну, ստացել, իմ ինչ է ինֆորմացիավ, իմ ինֆորմացիավ Սամվել Կարապետյանը հեծը ստացավ բանից, ՌԱՕ ԵՍ-ից, Բիբինն էր կարծեմ ղեկավարը, հեծի վրա կար 250 միլիոն դոլար պարտք, այդ ես գիտեմ, այդ 10, 12, 13, 14 թվի պատմություն էր։ Սամվել Կարապետյանը դա փակել է, հեծ աշխատում է եւ հեծը որպես մասնավոր հիմնարկ է աշխատում։ Նրանք կտրուկ աշխատել են կորուստները իջեցնելու վրա։ Երբ որ նրանք հեծը վերցրեցին, կորուստները 37-38% էին։ Հիմա ես չեմ ուզում բան անել, թե դա լավագույն ձևն էր հեծի կամ ընդհանրապես, եթե իդեալականը վերցնենք, լավ կլիներ, որ մի քանի հեծ ունենայինք, իրար գոնե թվերը համատել են։ Բայց այնուամենայնիվ Սամվել Կարապետյանը փրկեց Հայաստանը էներգետիկ կոլապսից։ Հիմա եկան էս սրանք։ Եկել են սրանք, տեսեք ինչ ասում, տեսեք Ռոմանոս Պետրոսյանի մի արտահայտություն։ Այսինքն, մարդն ասում է, մի պահ գովաց, թե այսքան խնայել ենք ծախսերը։ Նա ով որ էներգետիկ է, չի կարում հասկանա ոնց կարաս խնայես, այնտեղ ամեն ինչ նորմավորված է։ Անժելա, ամեն ինչ նորմավորված է։ Այսինքն, ինչքան կաբել է գնում ամեն տարի, կաբելների քանի տոկոսը պիտի փոխես, ինչքան նորմատիվային կորուստ կարող ես ունենալ, կոմպրեսորները կամ պաստանցիաները, այդ ենթակայանները, ինչքան պիտի փոխես, քանի տարի մեկ պիտի սարքավորումները փոխես եւ այլն։ Երբ որ մարդն ասում է, եկանք, 20% էկոնոմի արինք, չհասկացանք, կարաս ես բոլորը չանես, եւ հեծը գցես մոլի էշի պատմության մեջ, այն որ մոլեն էշին հակուտ չէր տալի, ասում էր ապրում, ապրում, մի օր տեսավ սատկում է։ Եվ հանկարծ սրանք նկատեցին, որ այդ իրանց այսպես կոչված էկոնոմիաների հաշվին իրանք այսօր պարբերաբար Էրեբունի թաղամասը 4 թե 5 օր ընդհանրապես լույս չի ունեցել։ Քանի օր Վայքը լույս չի ունեցել, հասկանում եք։ Այսինքն, երբ որ հեծին նշանակում են մեկին, կոնկրետ, ասենք, Ռոմանոս Պետրոսյանն է, որ ես այդ ինտերվյուն լսեցել, ես ապշել էի։ Տղա ջան, դու էկոնոմիաներ մի արա, դու դիր տեխնիկական պահանջները ինչպիսին են, այդպես էլ կատարի։ Ինչ է նշանակում էկոնոմիա մարը։ Ասենք եկել ես, տեսել ես միտեղ մի հատվածում մալուխը, այսպես կոչված կաբելը, հələ որ աշխատում է։ Դու ասում ես, էդի թող մնա, գրված է նորմատիվային պահանջում 3 տարի մեկ, օրինակի համար եմ ասում, պիտի փոխվի։ Ուրեմն պիտի փոխվի։ Հասկանում եք։ Այսինքն չկա այսօր մեկը, որ տիրություն ան, բացի դա, հենց հայտնվել է այնպիսի վիճակում, որ բոլորն հասկանում են, որ նոր գնորդ չի երևում, հետ տալը դժվար է, եւ իրանց նշանակած մարդիկ իմ խորին համոզմամբ պարզապես թքած անտնտեսվար վերաբերմունք ունեն հեծի նկատմամբ։ Ինչ որ կարող ենք, բանը, հոգուտ մեզ անենք, անենք։ Չէ, չէ, այստեղ հնարավոր չի, այնտեղ հնարավոր չի որևէ ստրատեգիական ներդրում։ Տեր չկա այդտեղ։ Կասեք պետությունն է տեր, բայց պետությունը ոնց է տեր։ Պետությունը, հա, այդ Ռոմանոս Պետրոսյան նման մարդիկ է նշանակում, նա չի մտածելու հեծի մասին մի 10 տարի հետո, նա հո սեփականատերը չի։ Բոլոր դեպքերում ոնց էլ նա աշխատի, ավելի պակաս արդյունավետ է լինելու, քան թե աշխատում էր, ասենք, մինչև այդ հեծը Սամվել Կարապետյանի, բանի, պատրոնության օրոք։ Բախվել են այս պրոբլեմի հետ, հիմա չգիտեն ինչ անեն, եւ սա կրկնվելու է անդադ։ Սա ընդլայնվելու է, ծավալվելու է։ Ազատ արձակեց, ինչու՞։ Պարզ է, չէ, որ ես բացառում եմ, որ Ես իրավականն եմ ասում, ես քաղաքական կուլիսներում խոսակցությունները չգիտեմ, իրավականը կարող եմ ասել։ չորրորդ անգամ պիտի դատարանը սահմաներ, որ Սամվել Կարապետյանի արած այնպիսի հանցագործություն է, որ նա պետք է մնա կալանքի տակ, դե չի լինում արդեն։ 3-4 անգամից հետո բոլորին էլ ազատում են։ Ինչ ես կալանավորել, ինչ է հանցանք արել։ Դաժե այդ իրանց նշանակած դատավորները, որոնք մոտ 75-80% իրանց արդեն նշանակածներն են, իրանք հասկանում են, որ վաղը մյուս օր որտեղ պիտի գնան ապրեն, այս երկրում պիտի ապրեն, չէ՞։ Իրանք հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը մի օր վերջանալու է։ Շատ լավ, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք իրավական համակարգում անարխիա է, դուրը չի գալիս, առավոտը ասում է Սրբազանին ձերբակալի, մյուս օրն ասում է այս գործարանին ձերբակալի, այս քաղաքական գործչին, այս հանրային գործչին ձերբակալի, ճիշտ է։ Հասկանում եմ, բայց ամբողջը քմահաճույք, քմահաճույքում հետո էլ թողնում է, չէ՞։ Հետո էլ թողնում է ստիպված։ Դե փաստ է, որ հիմա առայժմ ում ուզում է ձերբակալում է, դե հա, 2 տարի խանգարում է, Վազգեն Սաղաթելյանին ձերբակալել է, վաղը կթողի, Նարեկին ձերբակալել է, կթողի, դե։ Սրբազաններին ձերբակալել է, պիտի թողի։ Դե հիմա պիտի թողնի, պիտի թողնի, տենց կարող է գալ, մեկ էլ էս ընտրություն են բոլորին փակի, ընտրությունները հաջողի։ Ինչ եմ ուզում հարցնել։ Հիմա տեսեք, երբ Անժելա ջան, դիկտատուրա է, դուք ինչ եք ուզում։ Այո, այո, դիկտատուրա է։ Կարար սպաներ, չէ՞։ Դուք պետք է այսօր Նիկոլ Փաշինյանին գովեք։ Բայց դուք տեսել եք ուխտ կենդանիների դիկտատուրա, այդ ինչի է վերածվում, որտեվ այդ մարդիկ ասում էին ուխտերի բաներ, չէ՞, այդ Այո, այո։ Ուխտերի դիկտատուրա տեսել եք, ինչի է վերածվում երկիրը, Հայաստանում հնարավոր է, Փաշինյանի իշխանության օրոք կարող է լինի ուխտերի դիկտատուրա։ Դե երկիր ինչ է դառնում այդ դեպքում վերջում։ Ինձ ես ասում, այն որ իրանց ձայն էին տալի 680 հազար հոգի, դրանց ասա, ես առանց նեղանալու եմ ասում, գոնե շտկեք ձեր սխալը։ Հավաքել էր ամբողջ պետությունը, աշխատել էր, 2000 մարդ էր հավաքել, այն օրը գնացել են Աննա, Սուրբ Աննայի բակում, ինչ էին անում, չգիտեմ, ես նորից ասեցի, մոտեցա, զարմացել է, ինչ, իրանք էլ չէին հասկանում, ինչ են եկել։ Ինչ եմ եթե այս մարդը դիկտատուրա է, այս մարդը հավաքել է 20-ին, 30-ին իր թիմակիցներին, վստահաբար ասել է, որ Եվրոպան իմ թիկունքին է, ես ինչ որ խաղեր եմ տալիս, չգիտեմ ինչ եմ անում Ռուսաստանի բան, բայց իմացեք ինչ անեմ, ողջունվում է։ Տեսնում ենք, որ ինքը ինչ անում է արևմուտքի կողմից, հիմնականում ողջունվում է, այդպես է թե այդպես չի։ Հիմա ոչ, այդպես չի։ Ոչ, արևմուտքի, ոչ, արևմուտքի կողմից ողջունվում են իր այն քայլերը, որոնք Ռուսաստանի դեմ են։ Հա։ Եկեք ճշտենք, ինքը դա սխալմամբ կամ դիտավորյալ իր համակիրներին մատուցում է իբրև ցանկացած գործողության բան, օժանդակություն, поддержка։ Նույն եկեղեցու դեմ արշավը արևմուտքը չի ողջունել, քանի անգամ ասել է, նույն արևմուտքը չի ասել, արևմուտքից չիմացանք, որ մենք ունենք 154 քաղբանտարկյալ, երբ որ մինչև իր իշխանության գալը 0 էր։ Արևմուտքն է ասել, պետք չի տենց արևմուտքին էլ պետք չի ասես լրիվ գցել։ Իհարկե արևմուտքը իր հատկապես Եվրոպան, Ամերիկան չէ, հակառուսականության մեջ պարզապես այստեղ ներս է հասցրել։ Դուք Ռուսաստանի հետ հարցեր ունեք, եվրոպացի գնացեք լուծեք, Հայաստանից ինչ եք ուզում։ Հա, բայց այնուամենայնիվ այտենց էլ չի, որ մենք այտենց իրան բան տանք։ Այ իրան մարդկանց կարող է հավաքի, ես չգիտեմ ճիշտ է դա թե չէ այդ լուրը, կարող է հավաքի հազար ու մի բան ասի, դա ոչ մի նշանակություն չունի, գրոշի նշանակություն չունի։ Ինչ է ուզում հարցնել, տեսեք, երբ որ ինքը որոշում կայացրեց, որ պիտի կալանավորի Սամվել Կարապետյանին, որոշում կայացրեց Միքայել Սրբազանին պիտի կալանավորի կամ մյուսին, նաև այսպիսի տեսակետ կար, որ պետք էր ընդվզել և ժողովուրդը դուրս գա դրա դեմ, որովհետև այս մարդը դիկտատոր է, անարխիստ է, չգիտեմ։ Հիմա Սամվել Կարապետյանին ազատ է արձակել, ասենք թե վաղը չէ մյուս օր որոշի, ինչ պիտի լինի այդպես։ Այսինքն։ Այսինքն ինքը վաղը չէ մյուս օր նորից որոշում է, նորից պիտի կալանավորեմ Սամվել Կարապետյանին։ Սամվել Կարապետյան պիտի հանգիստ այդպես։ Այ մարդ որոշում է թող կալանավորի։ Ցանկացած մարդու կարող են կալանավորել։ Ինչ պիտի անի Սամվել Կարապետյանը այսօր։ Սամվել Կարապետյանը իր անելիքը իմ կարծիքով գիտի։ Կան ուժեր, որոնք եթե ինքը ճիշտ հավաքում է, կոմբինացիա անում ճիշտ։ Եթե հնարավոր է ձեր կարծիքը հայտնեք, հա, ինչ է այսուհետ, ինչ պիտի անի Սամվել Կարապետյանը։ Մենք տեսանք զուգահեռ շարժում Կարապետյանը պիտի անի ինչ որ հիմա անում է, ստեղծի շարժում, բայց այս շարժման մեջ չվախենա ինչ որ, չգիտեմ, ցանկացածի հետ։ Օրինակ, ամեն ինչ ճիշտ են անում, բայց երբ որ հայտարարում են թե նախկին, արա դուք նախկինների հետ Նիկոլի թեման է, դուք ինչ գործ ունեք նախկինների հետ։ Թե մենք նախկինների հետ գործ չունենք, դուք այդ թեմայի հետ ինչ գործ ունեք։ Շատ շատ լավ կլիներ, որ մեր ձևով այդ համակարգողներն են, չգիտեմ ինչերը, հասկանան, այո, շատ ճիշտ բան ասեցիք, դա Նիկոլի բանն է։ Նիկոլի թեման խե խառնում, այդ բացառության պետք է դի, որի հետ կատեգորիկ համաձայն չեմ։ Ախպեր, դուք ունեք, ասենք, տնտեսական ծրագիր, եկեք մենք հասկանանք ինչ եք ուզում անել, բացատրեք ժողովրդին։ Ասեք։ Նա սա պիտի աշխատի։ Եւ Սամվել Կարապետյանը, կարծում եմ, իրան կդրսեւորի որպես առաջնորդ։ Որովհետեւ այդ պոտենցիալը Հայաստանում կա, ես չեմ ասում, ինձ վերցրեք, հələ տեսեք, նկատեք, ես կարամ խելակել եմ, ես ոչ մի բան չեմ ուզում։ Բայց կան մարդիկ, շկոլաներ կան, դպրոցներ կան։ Կզարմանաք, Հայաստանում կա օրինակ տնտեսագիտական դպրոց։ Գուցե մի 10 հոգի են այդ մարդիկ, բայց դա դպրոց է։ Ու դուք չեք կարա դա առաջիկա 30 տարում ստեղծել։ Հասկանում եք։ Այսինքն Սամվել Կարապետյանն ուզի թե չուզի, այլևս իր վրա մեծ վերցրել, այսպես ինչ որ առաքելություն ունի Սամվել Կարապետյանը։ Հիմքերից մեկն է, սյուներից մեկն է։ Հակա այս նիկոլական շարժման սյուներից մեկն է, ուզի թե չուզի։ Չէ, հետո ի վերջո իր օրինակով առաջին հերթին ինքը պիտի հասկանա եւ մնացած բոլորը, որ եթե ինչ որ մի կոմպրոմիս մտածել են այս 7 տարիների ընթացքում Նիկոլի հետ, դրա վերջը ինչ է, չէ՞։ Ես չգիտեմ, միակ ճկուն մարդը մնում է, դե բանը դրոշակն առել է Խաչատուր Սուքիասյանը, գնացել է թուրքական կողմը, միակը մնացել է, ասենք Սամվել, ինչ էր, Ալեքսանյանը, Լֆիկ են ասում, ինչ են ասում, մենակ ոնց որ ինքն է տենց շատ հաջողում, մեկ էլ Ջերմու գրուպի Արսենյանը, մնացածը տեսնում ենք, որ այս կամ այն կերպ, որտեվ ուզեն թե չուզեն, կապիտալի վերաբաշխում է եւ խլում են բոլորի ձեռքից, ուզեք թե չուզեք, վերջում խլելու են, այս մարդիկ ստեղծող չեն։ Խլել չի, մի արի ճիշտ ասենք, տես օրինակ տնտեսագիտորեն պիտի խորհուրդ հարցներ, ես ճիշտ ասեիր։ Ինքը նույն Սամվել Ալեքսանյանին, Ջերմուկ գրուպին, մենք անդադ լսում ենք, Խաչատուր Սուքիասյանին տալիս է ներմուծման կամ ավելացված արժեքի հարկի արտոնություն կամ մաքսատուրքի։ Երբ որ բողոքում ես, Գեորգի Պապոյանն ասում է, դուք էլ ուզեք, ձեզ էլ տանք։ Է որ սաղին տալիս եք, միանգամից օրենքը փոխեք։ Դրանով Սամվել Կարապետյան, Արտակ Ալեքսանյանը ստանում է 20%-ի առավելություն այդ բիզնեսում։ Նա այդ հարկը չի տալի օրենքով արդեն։ Ճիշտ բաներ ասեք, ասեք, ճիշտ դիտողականություն, զանգեք ինձ, խնդրեմ, ես ձեզ միշտ այս խորհուրդ կտամ։ Բայ եթե մեկը, ասենք, ցորենա ներմուծում կամ չգիտեմ, հումքա ներմուծում, որ նասկի, բանի, գուլպա կարի կամ չգիտեմ, ներքնաշոր կարի, նա ունի արտոնություն հարկային, այն մյուսը չունի։ Կամաց-կամաց ինքը սնանկացնում է մյուս բիզնեսները, դարձնում է անշահութաբեր։ Երկրորդը, այդ բիզնեսմենների նկատմամբ գործում է հարկային, վարկային բարենպաստ ռեժիմ։ Օրինակ, բիզնեսմեն, բանը, Վահե Հովհաննիսյանը, որը ֆինանսների նախարարն է, որը ձգտում է դառնալ օլիգարխ այս ընթացքում։ Նույն ձևի, ասենք, բիզնեսմեն Տիգրան Ավինյանը։ Սրանք լավ վարկեր են ստանում, հասկանում եք։ Օրինակ, ֆինանսների նախարարի մասով ասվեց, որ անտոկոս է, ինչ է, եւ ոչ մի պատիժ չեղավ։ Հիմա եթե բանկը 10% վարկ է տալի, ֆինանսների նախարարին տալիս է առանց այդ տոկոսի, այդ 10% տարբերությունը ես ու դու ենք տալի բյուջեից։ Հասկանում ես։ Այս բաները տնտեսագիտական չոտքի դրեք, էլի ես խնդրեմ, երբ որ զանգես, ես քեզ կբացատրեմ սա։ Չոտքի սենց դրեք, սենց մեխերը ճիշտ խփեք։ Հասկանում եք, եթե որ ասես խլում ես, կասի ումից եմ խլել, հələ ասա։ Եթե դու ասես Պողոս Պողոսյանից կամ Պետրոս Պետրոսյանից, կասի Պետրոս Պետրոսյանը հարկ չէր տվել։ Իբր թե քո օլիգարխները շատ են հարկ տալիս։ Բայ որ մի առավոտ էս տունը սրանն է, մյուս օր ասում են պիտի այդ տունը տաս։ Էս սուպերմարկետինգի հիմնագնում ասում են պիտի վաճառես, տաս կամ չվաճառես, կես փողը տան։ Էս տարածքը բա դա խլել չի։ Բա դա ի՞նչ է կոչվում։ Չէ, չէ, խլելու ձևը ճիշտ ասա։ Խլելու ձևը գալիս է օրենքով։ Ամեն ձևով էլ անում է, օրենքով էլ անում, տեռորով էլ անում։ Օրենքներն անօրեն են, օրենքները, օրենքները անօրեն են։ Սահմանադրությունն ասում է քաղաքացիները հավասար են հարկային պարտականությունների մեջ։ Բայց կա քաղաքացի, որը հավասար չի։ Շատ լավ։ Ես ուզում եմ Սամվել Կարապետյանի թեման փակել։ Հնարավոր է, որ Սամվել Կարապետյանը որևէ կոմպրոմիսի գնա եւ ուղղակի ինքը Ռուսաստանի քաղաքացի է, չնայած, սիրելի հայրենակիցներ, չենք մոռանում, Սամվել Կարապետյանը մնում է ամենամեծ բարերարը, մեծ բարերար պատմության մեջ Սամվել Կարապետյանի անունը, եթե տա Աստված Հայաստանի Հանրապետությունը մնա, իսկ հայ ժողովուրդը այսպես թե այնպես մնալու է, չգիտեմ, պետություն կունենա թե չէ, բայց իր անունը այդպես ոսկի տառերով գրվել է, այս մարդը այդպիսի մեծ բարերար է, բարերարություն արել է, բայց հնարավոր է Սամվել Կարապետյանը ընտրի այն ճանապարհը, որ ուղղակի ասի թողնի գնա, այսպես պայմանավորվել, թե այլընտրանք չկա, ինքը ուզած թե չուզած պիտի պայքարի, որ վռնդենք, ազատագրվենք այս Անժելա, ես Սամվել Կարապետյանին անձնապես շատ լավ չեմ ճանաչում։ Մենք մեկ-երկու անգամ հանդիպել ենք նախկիններում։ Եւ ես այդպիսի բաներ պատասխանությամբ ես նրան ճանաչում եմ որպես քիչ թե շատ սկզբունքային մարդ, հասկանում եք։ Բացի դա, նա անսահման սիրում է իր հայրենիքը։ Այդ դա արդեն լավ գիտեմ։ Արած գործերը գիտեմ, ասենք ինչ գործեր անում։ Օրինակ մարդը օրերս կրկեսը պիտի հանձնի։ Դուք տեսել եք, մի գեղեցիկ շենք է կառուցել։ Ես չգիտեմ քանի տասնյակ միլիոն դոլարի ներդրում է արել, հասկանում եք։ Ինչի համար է անում։ Ես 100% վստահ եմ, որ հնարավոր չի կրկեսի պրոյեկտը շահութաբեր լինի։ 100%։ Էդ ինչ տրուպա պիտի բերես, ռուսական ամենալավ տրուպեն բերես, սաղ տարին 12 ամիս պահես, այստեղ այդքան հանդիսատես չկա։ Հասկանում եք։ Եվ ճանաչելով այս անալիզ, վերլուծելով այս գծերը, անալիզ անելով այս ամենը, կարծում եմ, որ նա պայքարի է դուրս եկել։ Նա, երբ որ ասում էր, ոչ միայն եկեղեցուն է պաշտպանել, նա պայքարի է դուրս եկել, որ սա պետք է վերացնել։ Եվ վերջապես ամենակարևորը, ամեն մի ելույթի ժամանակ Ալիևը Սամվել Կարապետյանի անունն է տալիս։ Ինչի՞ է տալիս։ Այնպես որ ես կարծում եմ, որ դա տեղի չի ունենա, ինչ որ հելնի, պայմանավորվի, թողի գնա, այս բանը թաշկինակը նետվել է իշխանության կողմից Սամվել Կարապետյանին, նա այդ թաշկինակը գետնից պետք է բարձրացնի։ Շատ լավ, այլ թեմաների մասին, սա բոլորովին նոր իրողություն է։ Չգիտեմ ինչ բառերով ընդագրել, Թրամփի որոշումը, որ մեկ այլ երկրի նախագահի ուղղակի Վենեսուելայի ուղղակի որոշում են առևանգել։ Սա արդյոք չի բերի մոլորակի վրա մեծ անարխիայի, դռները չի բացում։ Ոչ, նրանք ովքեր ասում են կլինի համաշխարհային պատերազմ, սխալվում են, չի լինի։ Չէ, սա նշանակում է, որ շատերը ով ուժը, ում ուժը ինչի վրա պատեց, ինքը էլ միջազգային բոլոր իրավունքի բաները կդնի մի կողմ եւ կվարվի այնպես, ինչպես ուզում է։ Այ դա այո։ Ահա, բա դրա մասին է խոսքը։ Ասենք վաղը Թուրքիան ուժը պատում է, մտնում է Հայաստան գոյություն չունի։ Հայաստան կմտնի, բայց Թուրքիան Գրենլանդիան չի վերցնի։ Տրամպն ասում է, Ամերիկան ինձ, ոնց որ ես գրել եմ իմ գրքում։ Այո։ Ռուսաստանն էլ ասում է, հետխորհրդային տարածքը ինձ։ Ամենամեծ զիջումը, որ կարամ անեմ, Մերձբալթիկան է։ Ի դեպ, Ռուսաստանը կուզի նաև Ադրբեջանին հետ գցել։ Թույլ չտա Թուրանը, նա թույլ չտա Թուրանը կայանա, նախ պետք է Հայաստանը ճանչնի եւ Ադրբեջանի վրա ճնշում գործադրի։ Թուրանն էլ ասում է, ախպեր, կուզեք, չէ, որ թուրանական երկիր լինի, ես համ Իրանի վրա կհարձակվեմ, համ Ռուսաստանի, դե հեսա Ուկրաինայի ուժերը հատում են, Ուկրաինայի մեկը պարտություն է գրանցվելու, ինչ որ մի խաղաղություն է ստորագրելու, որը չեն էլ պաշտպանելու, ես էլ սա եմ անում։ Դուք կասկածում եք, որ Վենեսուելից հետո շատ կարճ ժամանակում Չինաստանը Թայվանը կվերցնի։ Եվ դուք վստահ եք, որ պայմանավորություն չկա։ Այսինքն դուք ասում եք, դուք ուզում եք ասել, որ սա համաշխարհային որևէ նոր բան է։ Սա համաշխարհային նոր ֆորմատ է, գեոպոլիտիկայի 8-9 ռեգիոնի մեջ, եւ ամենաթույլը Եվրոպան է։ Եվրոպան ի սկզբանե ամենաթույլն է, որտեղ ամենակիչ ռեսուրսներ ունեցողն է, ռեսուրսային բազա չունի։ Դրա համար է ուզում Ուկրաինան։ Դրա համար է կապվում Ադրբեջանի հետ։ Առանց հասկանալու հիմար-հիմար հրաժարվեց ռուսական էներգակիրներից։ Չունի ուրիշ ուրմից է էներգակիր վերցնելու։ Հիմա մենք տեսնում ենք, որ Եվրոպան նույնիսկ իր անդամ պետության մի մասը, հսկայական մասը, Գրենլանդիան, Միացյալ Նահանգներ ուզում է, Եվրոպան չի էլ ասում, չէ, այ դա սխալ է։ Երեկ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարում է, որ վերլուծաբանները գտնում են, որն է ճիշտ պատասխանը Տրամպին։ Եվ ես վստահ եմ, որ Գրենլանդիան եթե Տրամպը վերցնում է, ռուսները դեմ չեն։ Ռուսաստանն ասելու է, որ եկեք Հյուսիսային Սառուցյալ օվկիանոսը կիսենք մեր մեջ։ Գուցե երրորդ կողմը մասնակցի Հյուսիսային Սառուցյալ Ռուսաստանի ուժերը չեն հերիքի ներդրումներ անելու էկոնոմիկան փոքր է։ Չինաստանը մասնակցի, Չինաստանը ակտիվորեն կառուցում է սառցահատների, բան, նավատորմ, սառցահատների։ Չինաստանը գտնվում է տաք, համեմատաբար տաք կլիմայական զոնաներում։ Հասկանում եք։ Вот։ Այստեղ հասկանալի չի Ճապոնիայի կամ Հարավային Կորեայի դերը, ոչ մի դեր էլ կարող է իրենց չտան։ Վերջապես Իսրայելին поддержка անելը նպատակ ունի թույլ չտալու, որպեսզի մի հատ էլ մեգա ռեգիոն ձևավորի արաբական աշխարհը։ Հիմա այդ մեգա ռեգիոնները փորձել են իրանցից երկրներ խլել։ Այսինքն թույլատրելի է եղել Ռուսաստանը փորձել է խաղերի տեղ կա, խաղերի տեղ կա, այո, թույլատրելի է։ Եվ չի կանգնելու։ Երբ որ ռուսական Մարիներ նավը ձերբակալել են տանկերը, այնտեղ եղել է մի հատ բան, կորվետ ռուսական եւ մի հատ բան, սուզանավ։ Հրաման են ստացել, նահանջեք, թողեք։ Թողեք։ մենք կխոսենք, նավը ի վերջո հետ կստանանք, Դե ոչ թե հարաբերությունները, դուք ոչ թե պայմանավորված եք, գուցե հարաբերությունները չսրելու համար կամ գուցե հասկացել են, որ լավ տեղ չի տանում։ Արի սա էլ բացատրեմ։ Լավ։ Ատլանտյան օվկիանոսի կենտրոնում ամերիկացիների դեմ ոնց էին ռուսները կռվելու։ Մի հատ ավիակիր չունեն։ Բայց Դոնեցկում, Ուկրաինայում ռուսները որ կռվում են, Ամերիկան ոչինչ անել չի կարող։ Եթե Տրամպն իմանար, որ խառնվի, կհաղթի, կխառնվեր։ Տրամպը այսպես է, եթե տեսնում է ուժեղ, ասում է՝ եկեք նստենք պայմանավորվենք։ Այդ Եվրոպան է կչկչում, ինչի, որովհետև Եվրոպայի հաշվին չի Ուկրաինան կռվում։ Եվրոպան միայն փող է տալիս։ Ի դեպ, եվրո ուղղության են Խզմալներ, Խզմալյաններ, Խուրշուդներ, Արամ Զավենի Սարգսյաններ եւ այլն, նույն այդ բան Ալեն Սիմոնյաններ, որոնք ընդունեցին օրենք եվրոպական ինտեգրացիային։ Նայեք, Եվրոպա եք գնում, որ վաղը թուրքերը մտցնեն, Եվրոպան միայն ողջունի։ Միակ որոշումը, որ կընդունի Եվրոպան, շատ լավ, Հայաստանը գրավելուց հետո մեղմ վարվեք ժողովրդի հետ, բոլորին մի սպանեք։ Տես ա լինելու։ Չեք հասկանում ինչ ա լինելու, եւ դա լինելու է շատ շուտով։ Սա սպառնալիք չի, սա հստակ, մինչեւ հիմա Թուրքիան, Ամերիկան ոտը երկու ոտ դրեց մի կոշիկի մեջ, ասես սահման բան, սահմանը բացվա հունվարի 1-ից 26 2026 թվին հունվարի 1-ից միայն դիվանագիտական անձնագիր ունեցող մարդկանց համար կարան գնան Գյումրիով մտնեն բան, Թուրքիա։ Էս ա զիջումը։ Էլ ինչ եք ուզում, դուք եք մեզ կոտորել։ Մեզ կոտորել եք մեր հայրենիքում 15 թվին, մեզ կոտորել եք 2020 թվին Արցախում։ Հələ մի բան էլ մունաթ եք գալիս մեզ վրա։ Ռուբեն Ռուբենյանն էլ հայտարարում է, որտե՞ց դա ծնվեց, ով էր դա, հայտարարում է, որ լավ արդյունավետ գործեր ենք անում։ Պիտի Թուրքիան խնդրի սահմանը բացելու համար։ Չեք հասկանում, որ լրիվ հակառակ ուղղությամբ է ամեն ինչ գնում։ Այսինքն հաջորդիվ վերցնելու է մյուս լատինամերիկյան երկրները Ամերիկան։ Չեմ կարծում։ Չեմ կարծում, այնտեղ Բրազիլիան է բան հանում, որովհետև հասկացեք Մադուրոյի արածը դա ընդհանրապես հիմարություններ էր։ Ընդհանրապես տնտեսության հարցում 13 տարի կառավարեց, այդ ինչեր է արել։ Տարի ա եղել 1500% Հա, բայց հաստատ է Թրամփի որոշելիքը չի, չէ, որ գնաս մի այլ երկրի նախագահի առևանգես, դուք հասկանում եք 21 հատ մի րոպե։ Պարոն Բագրատյան, այս ինչ նախադեպ է ստեղծում։ Խնդրում եմ, ստոպ տաս մի րոպե։ 21 հատ Սու-30 ինքնաթիռ ուներ Վենեսուելան։ 5000 հատ ՊԶՌԿ։ Այդ թվում մի քանի տասնյակ Պանցիր S1, Պանցիր S2։ Ոչ մեկը չի կրակել։ 5 րոպեում այդ 4 ուղղաթիռը կվերացվեին օդում։ Ես չգիտեմ այնտեղ ինչ ա, բոլորն ասում են դավաճանություն ա միգուցե եղել եւ այլ եւ այլն, այդ արդեն Մադուրոն գիտի։ Եթե սենց պահի Իրան, Կոլումբիան եւ Կուբան, այո, կփորձեն վերցնել, բայց Կուբան Ամերիկա ինչին ա պետք, Կուբանում նավթ չկա։ Կուբան վերցնում է, ինչ անի Ամերիկան։ Վենեսուելան աշխարհում 10-րդ ամենահարուստ երկիրն էր։ Նրա նավթային ռեսուրսները գնահատվում են 16 տրիլիոն դոլար։ Կուբան վերցնեն, պիտի պահի այդ ժողովրդին, թե չէ էլի բունտ կլինի։ Կոլումբիան վերցնի, ինչ անի։ Մի թեթև նավթ կա այնտեղ, բայց իրանց էլ չի բավարարում։ Պանաման նույն ձևի վերցրեց 1983 թվին էր կարծեմ։ Նուրիեգային տարան նստացրին բանտ, հետո Նուրիեգան, հա, հետո տեսան, չէ, Պանաման հիմա անկախ է։ Վատ նախադեպ չի ստեղծելու, չգիտեմ։ Վատ նախադեպ ինչի նկատմամբ։ Հաջորդ հարուստ երկիրը, որը արժի վերցնել, Բրազիլիան է, Բրազիլիան չի համարձակվի վերցնի, որը ունի 22 տրիլիոնի ռեսուրս։ Կարա վերցնի Իրանը, սա ունի 26 տրիլիոնի ռեսուրս։ Իրանը ավելի հարուստ է, քան թե Վենեսուելան։ Համ նավթ ունի, համ գազ։ Եթե կարողանա։ Բայց ես չեմ կարծում, որ օրինակ Ամերիկան կհարձակվի Կուբայի վրա։ Ինչի համար։ Ռուսաստանը ինչու է այսպես պասիվ դիրքեր Ռուսաստանն ասում է այսօր ես հետ, Վենեսուելայի հարցում։ Որովհետև պայմանավորությունը սենց է, Ռուսաստանը թագավորում է հետ խորհրդային տարածքներում։ Թագավորում է, բայց շատ ակտիվ նույն Ղազախստան, բան, տեսեք ոնց է մտնում Արևմուտքը, Ամերիկան։ Դե հա, բայց Ռուսաստանն էլ հակադարձ քայլեր է անում։ Ղազախստանը ճար չունի, Ղազախստանը կամ Թուրանի աշխարհը, կամ Ռուսաստանի հետ է, կամ Չինաստանի։ Կիրգիզստանը վաղուց որոշել է, որ ինքը Չինաստանի հետ է։ Սա երկրաքաղաքական, մեգաքաղաքական խնդիրներ են, որոնք մանրամասն շարադրել եմ այդ գրքում եւ ով որ ծանոթանում է, հասկանում են, որ անալիզի մեջ ճշմարտություն կա։ Իսկ այս նավերի առևանգում ինչ հանգուցալուծում կստանա ռուսական նավերի։ մի նավ են առնվում։ Հա, ռուսական։ Դե հետ կտանեն։ Երկրորդի մասին է խոսեցին, այդպես էլ չգիտեմ։ Երկրորդը Սոֆիա նավն է, չինականն է, հա։ Բայց ինչքան գիտեմ, ես հաստատ տեղեկություն չունեմ, որ չինական նավը վերցրել են, առևանգել են, կանգնացրել են, ձերբակալել են, բայց ի տարբերություն առաջինի, երկրորդը լիքը նավթ ուներ մեջը։ Դա գիտեք, դա մի հատ նավի խնդիր է։ Չինաստանի համար ոնց որ գրքում գրել եմ, Չինաստանը այսօր ուզում է Ղրղստանը, բայց նախ եւ առաջ ուզում է Թայվանը, ուզում է, ենթադրենք, Մոնղոլիան եւ այլն։ Խոսքը նրան չի, որ գաղութ հասնեն, այլ իր ասածը պիտի անի։ Ոնց որ Ամերիկան հիմա Վենեսուելան, Վենեսուելան պետություն, կառավարություն պահպանվելու է։ Պարզապես Վենեսուելան լիազորված է լինելու նավթը ծախի եւ այն գնով ծախի նրանց եւ ինչ գնով կասի Ամերիկան։ Ինչի առևանգեց, ինչի էր ուզում հասնել ռուսական նավը, ինչ է հասնելու։ Ռուսական նավը։ Ոչ մի բանի։ Արդեն հայտնի է, արդեն հայտնի է, որ էկիպաժին տրամադրում են ռուսներին, տալիս են։ Նավի հարցով էլ կտանեն, մի քանի ամիս կպահեն, ի վերջո հո բան չեն անի, նավը հետ կտան։ Ուզում էր ուժ ցույց տալ։ Վենեսուելա չմոտենաք առանց իմ թույլտվության։ Նավը դուրս է եկել Վենեսուելայից։ Սա է, Տրամպը թելադրում է իր քաղաքականությունը։ Եվ գտնում է, որ այդպես ճիշտ է։ Դրա համար է Տրամպը, օրինակ, եթե նայում եք Ռուսաստանին այս պատերազմում, ինքը առանձնապես չի դատապարտում։ Ինքն ասում է, հաշտվել եմ այն մտքի հետ, որ այդ երկրի գոնե կեսը դու կարաս գրավես։ Դե մի կողմից փոխնախագահ, արտգործնախարար պետդեպի հեգնում են բան Պուտինի, Ռուսաստանի բան, հետո մյուս օրը Թրամպը ասում է, չէ, Ռուսաստանը այսպես մի քիչ բան է, այդքան էլ միանշանակ չի էլի։ Թրամպը ասում է ամբողջ եթե Ռուսաստանը որոշի, որ այն պահն է, որ պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգներին հարվածի, երկուսն իրար հարվածելուց հետո երկրագունդը կվերանա։ Ահա, հետո։ Այս բանը գիտեն։ Ուրիշ երկրորդ պետություն չկա, այդ մեկ էլ գուցե Չինաստանը։ Հասկանում եք։ Ուրեմն Տրամպը գտնում է, որ Մարկո Ռուբիոն մեկ-մեկ որ խոսում է, չափը անցել է։ Հա, դա էր։ Դա է, չափն անցել է։ Ինքը բոլորին հասկացնում է, այսօր էլ հասկացրեց, թե երեկ էր իրիկուն հասկացրեց, թե երեկ իրիկուն ասել, այսօր առավոտյան տպեցին, որ Ռուսաստան Ուկրաինա հետ սկզբունքորեն ինչ ուզում ես, այն էլ արա։ Լավ կլինի խաղաղություն լինի։ Ինչ ուզում ես։ Եվ եվրոպացիք հավաքվել են, ինչ են քննարկում, թե եթե խաղաղություն լինի, ինչ անվտանգության երաշխիք տան Ռուսաստանին։ Արա թող խաղաղություն լինի, նոր քննարկեք։ Եվ պարզվեց, որ ընդամենը կարողանում են Ուկրաինա բերել, ցանկություն են հայտնել 30,000 զինվոր։ Երեք դիվիզիա։ Ну, երկու դիվիզիա։ Սա է։ Հիմա այդ պատերազմը կանգ չի առնում, որ Այս ուզում էի, որ Խզմալյաններ, Խուրշուդներ եւ այլն հասկանան, էսա Եվրոպան, էլի, չնայած մեկը նրանք վարձատրվում են իմ խորին համոզմամբ կամ ինչ որ ձևով գրավված են այդ կողմով եւ մեզ քարոզում են, ազգային ժողովն էլ օրենք անում, գնում ենք Եվրոպա, որտեղ պաշտպանություն չկա, որտեղ առաջի լուրջ ինքնապաշտպանական համակարգը նպատակադրված են ստեղծել 2035 թվին։ Դա, լսում եմ։ Հիմա պատերազմը կանգ չի առնում, որովհետև Եվրոպան թույլ չի տալիս, թե իրականում Ամերիկան ուղղակի այսպես ուրիշ բան փաթեթավորմամբ է ներկայացնում։ Պատերազմը կանգ չի առնում, որովհետև Եվրոպան թույլ չի տալիս, ֆինանսավորում է, եթե այդ ֆինանսավորումը չլինի, Զելենսկին կանգնում է, բայց պատերազմի մեջ օրեկան ռուսները 30, 40, 70, 25 քառակուսի կիլոմետր առաջ են գնում, մնացել իրենց ասելով ազատագրեն, չակերտավոր ասած, 3,500 քառակուսի կիլոմետր։ Ես երբեք այդ պատերազմը չեմ ողջունել։ Հիմա այդ է։ Հիմա եթե իրանք ազատագրեն Դոնեցկի մարզը մինչև վերջ, իրանք արդեն Խարկովի մարզից, Սումիի մարզից, Դնեպրոպետրովսկի մարզից որոշ տարածքներ են վերցրել որպես անվտանգության գոտի, կանցնեն անվտանգության գոտի ստեղծելուն Նիկոլաևի եւ Օդեսայի մարզերում։ Բնականաբար, այդ այնքան պարզ երևում է դա։ Այսինքն անխուսափելի է, Ռուսաստանը վերցնելու է այն ինչ որ ուզում է։ Այո, եթե այսպես շարունակի, բայց տեսեք, Եվրոպան էլ է փոխում։ Մակրոնը վերջերս հայտարարեց, որ ուզում է Պուտինի հետ հանդիպել։ Եթե հանդիպում ես, խոսես, ուրեմն խոսելու բան կա, չէ՞։ Մինչև այդ ասում էիր, խոսելու բան չկա։ Չգիտեմ։ Տես, օրինակ, Մերցը հրաժարվեց, ասի ես զորք ուղարկող չեմ, բան, Ուկրաինա։ Հարցեր կան, չէ՞։ Չեմ կարող ասել, բանը Ջորջիա Մելոնին հայտարարեց, ոչ մի իտալացի ոչ չի դնի Ուկրաինա։ Ուկրաինայում այսօր -10-15 աստիճան է, երեկ այդ -10-ի պայմաններում անսպասելի իրադարձություն է տեղի ունեցել, հորդառատ անձրև երկնքից, այդ անձրևը գետին չհասած դառել է սառույց։ Շատ բան բարդ վիճակ է, շատ բարդ։ Շատ լավ։ Հաջորդ հարցը, հարևան երկրում Իրանում ինչ է տեղի ունենում։ Ես նախ ուզում եմ ասել, որ Իրանի տեղի ունեցածը ներկայացնել իբրև ամերիկյան սադրանք, այդպես չի։ Այդպիսի փաստեր չկան։ Բայց այն ինչ որ Իրանի իշխանություններն անում են, հակասական է։ Իրանց իշխանության 46 տարիների ընթացքում, ուրեմն որոշ հաջողությունների նրանք հասել են, օրինակ Իրան այսօր արտադրում է ամենալավ հրթիռները աշխարհում, լավ ԱԹՍ-ներ է արտադրում։ Իրանի հրթիռների արագությունը գերազանցում է նրան, ինչ ունի Միացյալ Նահանգներն ու Իսրայելը։ Դրա համար երբ որ պատերազմ եղավ այն մի շաբաթ 10 օր, ապա Իրանը հիմնահատակ ավերում էր իսրայելական քաղաքները, հիմնահատակ։ Եվ դա եղել է, մենք տեսել ենք բանում, Թել Ավիվում եւ այլ եւ այլ։ Ինչ ենք տեսել, մի քանի ինչ որ բաներ էր, ինչ էին անում իրենք Իրանի գլխին եւ ինչ էր անում Իրանը, պարոն Բագրատյան։ Ուրեմն ես ունեմ շատ կոնկրետ լրատվու տեղեկություններ, լավ տեղեկացված եմ, որ համենայն դեպս Իսրայելը շատ ավելի փոքր էր եւ Իսրայելը նախաձեռնեց բանը, խաղաղության բանը, որ հրադադար լինի։ Ինքը հարձակվեց, ինքն էլ նախաձեռնեց։ Իրանը շարունակում է։ Իրանը ունի լավ առողջապահական համակարգ, շատ լավ։ Իրանը ունի բավականին ինդուստրիալիզացված տնտեսություն։ Արտադրում է մեքենաներ, ամեն ինչ, բացի ինքնաթիռներից։ Արտադրում է ԱԹՍ-ներ, լավագույններից մեկը սուզանավերի, ապա բայց Իրանը չի լուծել հասարակ հարցեր։ Օրինակ, այդ սոցիալիզմը վերջին հաշվով դա կրոնական սոցիալիզմ է։ Հանգեցրել է նրան, որ ասենք բենզինը այսօր Իրանում արժի հայկական փողով 10 դրամ։ Արդյունքում նավթարդյունաբերության նման ճյուղը, որը պիտի բյուջեին փողեր բերեր, ընդհակառակը ֆինանսական ներարկման կարիք ունի։ Կամ իրանական կենսաթոշակային համակարգը, մարդուն թոշակ են տալի, ինքը մահանում է, այդ շարունակում է կնոջը տալ, չգիտեմ, երեխուն տալ եւ այլ եւ այլ։ Այս բոլորը, այս սոցիալիստական բաները պիտի վերացվեն, բյուջեն ճաքում է։ Առանց այդ էլ բյուջեն իրանական պրոբլեմ ունի, քանի որ երկիրը սանկցիաների տակ է, երկիրը վալյուտայի պակաս ունի։ Եթե վալյուտա, այդ վալյուտայի պակասի պատճառով անընդհատ իրանական ռեալը արժեզրկվում է, այսօր երեկ օրինակ իրանական ռեալը արժեր 147 հազար։ Երբ որ 79 թվին որ սկսել են, կարծեմ եղել է 1-ին 18։ Դու պատկերացնում ես։ Նման արժեզրկում է բերում է գնաճի։ Դրա համար Իրանում պետք է արդեն լավ տնտեսագետներ կան։ Օրինակ վերջերս մահացավ Մոսխեն Նուրբախշը, հրաշալի տնտեսագետ էր։ Միջազգային ֆինանսական տնտեսագիտական կառույցներում աշխատում են շատ լավ, հրաշալի իրանական ծագում ունեցող անձինք, այդ թվում պարսիկներ։ Այս բանը պետք է, այդ մոլեռանդությունը պետք է վերացնել եւ սկսել այս մարդկանց լսել։ Չեն անում, այո, հիմա արդեն երբ որ ապակայունացում կա երկրում, ապա իհարկե եւ Միացյալ Նահանգները խառնվեն եւ Իսրայելը, չէ որ եթե Իրանին շարքից հանում ենք, ստացվում է որ արևմուտքը վերահսկում է նավթային, գազային պաշարների 70%-ից ավելին։ 70%։ Չէ։ Ես ուզում եմ հավատալ, որ իրանական իշխանություններն ու ժողովուրդը ի վերջո կնստեն մի սեղան շուրջ համաձայնություն կգան, բայց Իրանին ռեֆորմներ են պետք, եւ այդ տնտեսական ռեֆորմները հեշտ ռեֆորմներ չեն սոցիալական առումով։ Խոսքի օրինակ, ամեն մեկին տվեք 5 լիտր էժան բենզինի իրավունք, մնացածը շուկայական գնով վաճառեք։ Հասկանում եք, ասենք առաջարկություն։ Կարծում եմ, որ տնտեսագետների մի խմբով կարող էինք մի 3-4 ամսում այդ հիմնական պրոբլեմները լուծել։ Բայց պետք է կայանա հասարակական հաշտություն։ Ինչ հանգուցալուծում կստանա։ Դուք ասում եք չէր միջամտում, բայց Թրամփը երեկ հայտարարեց, եթե հանկարծ սպանային կամ ինչ որ զինված բաներ լինի, անպայման արձագանք Ես դրան այդքան լուրջ չեմ վերաբերվում, արձագանքը կլինի, ինչ է նշանակում արձագանք կլինի։ Նորից պատերազմի Ես հուսով եմ, որ իշխանությունները եւ այստեղ պետք է արդեն իրա վրա պատասխանատվություն վերցնի նախագահ Փեզրքեշյանը, այլ էս ոչ թե եկեղեցականները, հոգեվոր բանը, իրանց ձեռքը կվերցնեն իրավիճակը եւ կփորձեն կարգավորել եւ նստել բանակցության այդ միտինգավորների հետ եւ բանակցության ընթացքում ընդունել ամենաարդյունավետ քայլերը։ Պատերազմի հավանականությունը քիչ եք համարում։ Նորից նոր գործողություններ բան Իրանը, Վենեսուելա չի։ Իրանի պարագայում կարող են անմիջապես գետնի վրա խառնվել, ասենք, ենթադրենք Ռուսաստանը կամ Չինաստանը։ Դե չէ։ Առանց այդ էլ Իրանը ստացել է նորագույն հակաօդային պաշտպանության համակարգեր։ Նորագույն Ռուսաստանից։ Եվ հայտնի բան է, որ դրանք ավելի լավ են աշխատում, քան թե պատրիոտները։ Հասկանում ես։ Այդ տենց հեշտ չի։ Իրան ասենք ինչ պիտի անեմ, լավ, եկավ ռմբակոծեց։ Այսինքն իրենք հասկացան, որ պիտի ներսից քանդել Իրանը։ Այո, ներսից։ Հիմա ակտիվորեն խառնվում են, թագավորի տղան է հայտնվել, ասում է պատրաստ եմ գալ եւ այլ եւ այլն, բայց ես ուզում եմ ասել, որ իրանական հեղափոխությունը դա իրանական ժողովրդի իրավունքն է։ Սկզբից դա որպես այդպեսին չի եղել, սկզբից եղել է թե վերջապես հերիք ա դուք բան անեք, արժե զրկեք ռեալը։ Հիմա նույնիսկ 147 հազար կուրսով դոլար գտնելը Թեհրանում անհնարին է։ Շատ լավ, երկու թեմա այսպես բաց թողեցինք՝ ադրբեջանական բենզին եւ Ադրբեջանի ճանապարհով եկած անասնակեր։ Լավ, էլի հիմա դրանց ինչ խոսեմ։ Հիմարություն էլի, ամեն ինչ։ Ադրբեջանից բենզին ինչ եք բերում։ Ադրբեջանը ինքը բենզին ա ներմուծում։ Հա, այն Սուքիասյանն անգել մեյդան, ինչ ա ուզում անի, չեմ ջոկում։ Ոնց ինչ են ուզում, բերում են, ծախում են, ինչ են ուզում անել։ Դե բերի ուզում ա, բերի ծախի լավ, եկուց էլ որ, չգիտեմ, հարվածը գալու է Սուքիասյանի վրա։ Ահա որ ձևի։ Դրանից անպայման ավելի շատ վնաս կունի, որ գոնե ինքը բերեր, չգիտեմ, ադրբեջանական գազ, ես կարող եմ ասել, այո, Ադրբեջանում գազ կա։ Կամ հաջորդը այդ ինչն էր, իրանական, ինչ ասեց, Անասնակերը։ Այդ Չէ, դրանից ես Ադրբեջանից եկած անասնակերը։ Ես դրանից տեղյակ չեմ, այդ ինչ անասնակեր, ինչ որ ցորեն են որ բերել։ Ցորեն է, հետո ասեցին անասնակերը, ոնց տեղյակ չեք։ Դե որ ցորեն է, ցորենի նման չէ էլի։ Դե ճիշտ ասած լավ տեղեկություն չունեմ, ով էր դա բերել։ Սամվել Ալեքսանդր։ Այո, դե բա, դե ով կա ուրիշ։ Հա, հա, դե էժան ա, երևի Ոչ ինքը ինչ երևույթ ա, չէ, իրա Ներմուծելուց իրա բանը իրան պիտի ինքը որ տա Աստված, չգիտեմ քանի տարի ապրի, որ մահանա, պիտի սենց հատուկ նյութերով չորացնեն, որպես նմուշ իրան պահեն։ Որ սենց տարբեր երկրներից որպես թանգարանային նմուշ կան, Սամվել Ալեքսանյանի շուրջը սենց պտտեն, պտտեն։ Անժելա, ես Դե լավ, դե վարչապետ եմ, դու նստել ես եմ ասում, կողքս էս սենց բաներ ես պտտեն, ասում։ պտտեն։ Ես այդպես բաներ թույլ չեմ տալիս ինձ ասելու, Դե ինքը բան բայց ես երևույթ պիտի ա, ասեմ, որ բացառիկ երևույթ եմ ասում, Հա, էլի։ դե հա, բացառիկ Նմուշ։ երևույթ է տնտեսական առումով։ Նմուշ, ժուլիկ, նմուշ։ Իսկական օլիգարխ, ընկերություն անենք իշխանության հետ, շահ Թուրքերի ստանանք։ հետ, թուրքերի հետ։ Այո։ Թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ։ Էս բացառությամբ մի քանի ազնիվ մարդու, որոնք պայքարել են այդ ամեն ինչի դեմ, այդ թվում Սամվել Կարապետյանը, այդ թվում, որոնք անխնա, օրինակ Սերգեյ Համբարձումյանը, այդ թվում եւս մի քանի բիզնեսմեններ, ենթադրենք Ռուբեն Վարդանյանը, այո, հարուստների, մեծ հարուստների մի զգալի մասը փորձում է ընկերանալ իշխանության հետ եւ ստանալ արտոնություններ։ Ավելացված արժեքի հարկ սահմանին չեն տալիս, մաքսատուրք չեն տալիս։ Այն մյուսը ընդհանրապես արգելում է, որ ինքը, ասենք, արտադրում է ցեմենտ, ցեմենտ գա, հասկանում եք, հատուկ արտոնություն է ստանում այս բոլորը։ Այս բիզնեսները, դրանք ճիշտ գետնի վրա ճիշտ ձևակերպված բիզնեսներ չեն, իշխանության փոփոխության դեպքում դառնալու են վնասաբեր։ Եթե իրանց հետ վարվեն այնպես, ինչպես բոլորի հետ են վարվում։ Զանգեզուրի միջանցքի ճակատագիրը։ Զանգեզուրի միջանցքի ճակատագիրը սա է, այսօրվա վիճակով, եթե Իրանը հիմա դիմանա, ապա պարոն Տրամպը այլևս չպետք է հանդիպի ոչ ադրբեջանցիների, ոչ էլ հայաստանցիների հետ, ոչ Ադրբեջանի, ոչ Հայաստանի հետ, այլ պետք է Ռուսաստանի եւ Իրանի հետ գա մի որևէ համաձայնության։ Այդպես։ Այդպես։ Վարիանտ չկա։ Վարիանտ չկա, որ իրանք հենց այնպես կառուցեն։ Շինարարական աշխատանքները կսկսվեն, պլանավորում է սկսել 26 թվականի հուլիսին։ DG Vance-ը գալիս է փոխնախագահ հասկանալու, որ ընդհանրապես հայրին ինչքան կարելի է վստահել, Փաշինյանին ինչքան կարելի է վստահել, գնում է Ամերիկա, ասում է ես ձեր հետ եմ, գնում է Մոսկվա, ասում է ես ձեր հետ եմ, գնում է Սլովակիա, ասում է ես Սլովակիայի հետ եմ, գնում է Մալթա, ասում է ես վաղուց երազում էի Մալթայի կառավարության հետ համագործակցեի։ Ամերիկացիք մինչև դա չպարզեն, երկրորդն էլ DG Vance-ը պիտի պարզի, որ տարեկան, ասենք, շատ-շատ ստանան 10-15 միլիոն դոլարի շահույթ։ միլիարդների ներդրում անեն, եւ հետո հանկարծ հայտնաբերել են, որ Մեղրիում ոչինչ հնարավոր չի կառուցել։ Ճամփա չկա, հող չկա։ Եւ այն ինչ որ արել է ցարական Ռուսաստանը, Խորհրդային Միությունը, այն բանով, թունելներով, բանով երկաթգիծը որ գնում էր, դա ոչ ոք չի կարող անել, կրկնել։ Ալեն Սիմոնյանի հայտարարությանն են անդրադարձել։ Ալեն Սիմոնյանը ուրեմն հայտարարել էր, որ 110 քառակուսի կիլոմետրի չափով մենք ենք իրենց տարածքում։ Մոտավորապես ոչ ոք չի կարող միլիոններով ասել։ Ես պաշտոնապես ասում եմ, այս Ալենն է ասել, որ դեռ 90-ականներից սկսած մենք առաջ ենք հիմա, մենք դա ենք այս կողմերում, այն կողմերում տանում, այդ մոտ 200 քառակուսի կիլոմետր նրանք մեր տարածքում են։ Պաշտոնապես ասում եմ, որ դեռ 90-ականներին կան տեղեր, որտեղ մենք առաջ ենք։ Ալեն Սիմոնյանը ստում է, որովհետև 1988 թվականի հունվարի 12-ին ստորագրված բանով մենք պիտի ունենանք 30,157 քառակուսի կիլոմետր, ստորագրված պրոտոկոլով եւ Ադրբեջանի եւ Հայաստանի կողմից, եւ Մոսկվան էլ հաստատել է։ Ստում է։ Հիմա Ալեն Սիմոնյանը, եթե տղա է, թող գա ձեր հետ, իմ հետ խոսի, եւ Ալեն Սիմոնյանը թող հայտարարի այս պահին Հայաստանի Հանրապետության տարածքը ինչքան է։ Ինչքան է, դուք ասեք։ Իմ կարծիքով այս պահին Հայաստանի Հանրապետության տարածքը 28,900, 28,950 քառակուսի կիլոմետր է, 28,950։ Մաքսիմում 29,000։ Տվել են արդեն Հայաստանի Հանրապետությունից։ Ну, էսենց եմ ես միշտ ասում, 800-ից 1000 իրականում տվել են։ Սխալ ենք, ախպեր, հարթակ մոգոնեք։ Վերջերս այնպես եղավ, որ ոնց եղավ, ինձ հմեկ հրավիրեցին, եկեք զրուցենք, հրավիրում եք, խոսում ենք, կրճատում եք, տալիս եք։ Գերիների մասին, քանի դեռ էս ապիկար դավաճան տական իշխանության չենք վռնդել, լուրջ չի խոսելը։ Չէ, Բաքվի չէ, գերիների իսկապես մասին։ լուրջ չի։ Այսինքն մենք բոլոր ուժերը պիտի մոբիլիզացնենք, ինչ ունեք ասելու ընդդիմությանը, մոբիլիզացնենք, որ վռնդենք, նոր խոսենք, Ընդդիմությանը ունեմ անհույս է։ նորից մեկ ասելու. Ա, ընտրություններին գնացեք միասնական, որքան հնարավոր է։ Բ, վերջապես մի հատ հանրաքվե արեք եկեղեցու հետ կապված։ Խախտվել է կոնկրետ իմ Հրանտ Բագրատյանի քաղաքացու իրավունքը, խղճի իրավունքը։ Ասենք ես ուզում եմ գնամ մի հատ եկեղեցի, որ պատարագի մասնակցեմ, հանկարծ տեսնում եմ այնտեղ Նիկոլ Փաշինյանի խումբը եկել է եւ կաթողիկոսի անունը չեն տալիս։ Դա եղավ պատարագ։ Ես առանձնապես մոլեռանդ չեմ եղել, բայց եթե խոսքի օրինակ ուզում եմ։ Բայց դուք տեսաք եկեղեցի պաշտպանության հարցում բոլոր ուժերը գնացին, իսկապես այս թեման կարող է միավորել եւ, չգիտեմ, դուրս գան ու պայքարեն վռնդեն։ Այո։ Այդ կարա կաթողիկոսը այդ դերը խաղա։ Ես միշտ զգուշորեն եմ վերաբերում եկեղեցի դերին քաղաքականության մեջ։ Չնայած եկեղեցին քաղաքականությամբ զբաղվելու Հենց այդ պահին առաջնորդը առաջ կգա, էլի։ Լսի։ Չնայած եկեղեցին քաղաքականությամբ զբաղվելու իրավունք ունի սահմանադրության, մենք եկեղեցու գործերով զբաղվելու իրավունք չունենք, եւ դա բոլոր երկրներում այդպես։ Հիմա կարա թող գա, թող մի բան անի, չգիտեմ։ Ես կոչս անում եմ, իմ առաջարկն անում եմ, իմ առաջարկն ուղղում եմ Սամվել Կարապետյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, ինչքան այլ քաղաքական ուժեր կան։ Հասկանում եք, որ եկեք մի հատ հանրաքվե անենք ժողովրդի վերաբերմունքի վերաբերյալ եւ փաստ ունենանք ձեռներիս, լավ արգումենտ ունենանք, շատ լավ։ Մանավանդ դա կսազեր ընտրություններից առաջ անելը։ Անողի բանը ընկալումը ժողովրդի մեջ հասկանալի կդառնա։ Շատ լավ, եւ այս ֆոնին, հա, գերիներ Բաքվի բանտում շարունակում են մնալ, շարունակում են խոշտանգվել, Հայաստանի բանտերում շարունակում են մնալ եւ խոշտանգվել մեր սրբազանները, ինչքան քաղբանտարկյալներ ունենք Հայաստանի բանտերում, մենք շատ հաճախ մոռանում ենք այս թեմաները, մինչեւ հիմա, չգիտեմ, Արշակ Սրբազանն է փակված, Բագրատ Սրբազանը, աբսուրդ, Միքայել Սրբազանի վիճակը, հա, նաեւ Վարդան Ղուկասյանի վիճակը ծանր վիճակում է, տեղափոխել են։ Երևի ճիշտ չի, որ առանձին, իսկապես պիտի միանան ու վռնդեն կարողանան այս ֆոնին, այս բանը, ոնց որ ասեցի Շեքսպիրի խոսքերով ասած, ողորմելի թշվառականը, Ալեն Սիմոնյանը մի հատ էսպիսի բան է, էլի, հրապարակել, չգիտեմ ինչքանով է լուրջ, անլուրջ, որ դուք սրան անդրադառնաք, ինչ են, տհաս են, ասենք, տեսեք, երկիրը կործանած, Արցախը, Արցախի մասին մենք, մի պետք չի հիմա, Արցախի մասին մենք հիմա ընդհանրապես չենք խոսում, Արցախը կործանեցին, Արցախը ցեղասպանության եզրին, 10,000 զոհերի, 13,000 հաշմանդամներով, Հայաստանի Հանրապետությունից 1000 կիլոմետր հանձնել են, բոլոր բարձունքները հանձնել են, թոշակառուները սովի են մատնված, լկտիաբար թալանը շարունակվում է, արտաքին պարտքի մասին չխոսեցինք, ինչ ահռելի պարտք։ Հիմա մերոնց գյուղի ճանապարհով գնում էի, պարոն Բագրատյան, մի քանի տարի առաջ իբր վերանորոգել են, այ ողորմելի թշվառական էր, ամբողջը սենց բան է, փլուզված, այ ինչով խաբեցին ձեզ հայ ժողովուրդ, ինչով։ Ու մինչև հիմա, իմ և ձեր բարեկամն ա միշտ ասում, անդադ կրկնեք, որ մինչև հիմա մեր ժողովուրդը չհասկացավ ճանապարհաշինության և ասֆալտի, ասֆալտ անելու տարբերությունը, էլի։ Սենց ասֆալտը փռելով խաբեցին, ասֆալտը ինչքան փռեցին, այդքան էլ որդիներին տարան, կործանեցին։ Ու այս ֆոնին, դե փողը շատ ա, բա իհարկե, վիզն ա, վիզը, այն սուրը բանը, այս վիզն ա հաստացնում։ Այս տգետներին չտեսներ, այ չտես բոմժեր։ Այդ որ ասում ա բանը, չուտելն էլ ա կայֆ էլի, այն բանն էր ասում Վարդան Պետրոսյանը։ Չնայած մի թյուրիմացություն էլ դերասան Վարդան Պետրոսյանն է, բայց ինչքան որ բանը տարածք են հանձնում, այնքան իրանց վիզն ա մեծանում, որովայնն ա մեծանում։ Այս ֆոնին, այս բոմժերը բան ա տարածել, այս ողորմելի թշվառական, իբր մենք սենց տղերք ենք, էլի, մի հատ դիր Արփի, իբր մենք այս սենց տղերք ենք, Նիկոլ, Ալենն ա տարածել, իբր Նիկոլը, նայեք, ձենը բարձրացրու մի հատ, հա։ Սենց, այ ողբամ քեզ, ողբամ քեզ հայ ժողովուրդ, որ այս աղբանոցից Անժելա, դու մի իրենց ռեկլամ ես, ես այստեղ նստած։ Չէ, ես ինչ ռեկլամ Ես իր անունը չեմ ուզում տամ։ Չէ, ես նյարդային համակարգս ես չգիտեմ, էլի, ես ասում եմ չխոսեմ, այ չտես, այ չտես։ Այ չէ, ասենք այն ժամանակ Խաչատուր Սուքիասյանի ոտքերի տակ էիր վազվզում, հիմա էլ Նիկոլի, էլի, ի՞նչ ա փոխվել քո կյանքում։ Հա, զրոներն ա եղածիդ ավելացել, բայց նկարագիրդ, բարոյական նկարագիրդ, կերպարդ, բան չի փոխվել։ Էդ ես, նույնն էլ սրանք։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Անժել ջան, մենք ընկերներ ենք, բացի ամեն ինչից։ Ես քեզ խորհուրդ կտամ, չտա քո իրավունքն է։ Ես չեմ նայում սրանց, հանգիստ նայ, էս բաներ մի էլ նայ, մի էլ նայ, այդպես բաներ մի էլ նայ։ Հանգիստ վերաբերվի, ինչ ասեմ։ Ակվարիումի դերից ամեն ինչ լավ կլինի, Անժելա ջան, հանգիստ վերաբերվի։ Արցախ ենք կորցրել և մեր նախագահներն ու Այ դրան հանգիստ մի վերաբերվի, այ դա ուրիշ հարց է։ Օրինակ, այդտեղ թեթևությամբ Արցախ հետ չես բերի։ Ես օրինակ չեմ էլ պատկերացնում ոնց ես հետ բերում։ Չէ, Արցախը Մեկ ուրիշը պիտի հետ բերի, ես հասկանում եմ, էդի 100-ից Պարոն Բագրատյան, մեզ անգամ թույլ չի թույլատրվում ոչ միայն հետ բերելու մասին, պարզ է, հիմա դրա մասին խոսելը աբսուրդի բանից է, բայց ընդհանրապես այդ կորստի մասին չենք, այդ կորստի մասին չեն խոսում, գերիների մասին չեն խոսում, արցախահայության այս թշվառ խեղճ ու կրակ վիճակի մասին, խեղճերին այն վիճակին են գցել, որ արցախցիները չեն համարձակվում մի բան խոսեն։ Դրա մասին եմ ասում։ Նես չէ, Դե գիտես ինչ կա, արի սես մի բան էլ ասեմ, էլի, եթե արցախցիք չեն համարձակվում մի բան խոսել, այստեղ արցախցիներն էլ մեղք ունեն։ Մենք էլ մեղք ունենք։ Մենք էլ մեղք ունենք, բայց արցախցիք մեղք ունեն։ Այսինքն դուք սպասում եք, որ մի հատ, որ սենց մի հատ բանը մեկը գա, այսենց սենց ձեզի դարձնի կուրկուրիցակ։ Բայց հիմա հանգիստ եկեք ասեք, որ սա տարածվում է Սյունիքի վրա։ Ես, դուք, էլ մյուսները, ես ինքս, հա։ Սյունիքը կտա, կասի ախպեր ջան, ախր մերը չէր։ Հա։ Երբ ա մերն եղել է Սյունիքը։ Չէ, չէ, ես էլ ձեր ասածն եմ ուզում շարունակել, երբ որ ասում եք արցախցիք այսպես, համաձայնելով ձեզ հետ։ Է, հիմա նույն վիճակն է, ես լսում եմ, ասում եք, դե ձայն մի անեք։ Էս ես չգիտեմ, էլի դուք ինչքան Չէ, դու որ անդադ իրանց վիրավորում ես, քո համար եմ ասում։ Չէ, չեմ ասում, ասում եմ, ծնունդն ա նշում, տղա ջան, ամոթ, ընդհանրապես ես տղամարդու ծննդյան նշելն էլ չեմ պատկերացնում, այդպես շքեղ, այսինքն ինչ է, մի քիչ որ տղամարդը մի քիչ լուրջ տղամարդ ա լինում, երևի ծայրահեղ դեպքում իր հոբելյանական բաներ, էլի, տարեթվերի նշի, ինչ որ 200 հոգու հավաքում ա, մեկ էլ լսում ես այդ ծննդյան օրը, Առուշ Առուշանյանն ա Գորիսի քաղաքապետ, Քաջարյանի բանն ա, էս են մարդիկ են, որ իբր դուրս էին եկել, ասում էին Նիկոլ համապատասխան բառը ու ասում էին մեր Սյունիքը հանձնում ա։ Դրա համար դուք ճիշտ եք ասում, երևի պիտի արցախցիներն էլ տենց, հիմա եթե Սյունիքն էլ հայտնվել ա տենց տղերքի ձեռքը, տղա չեք, չգիտեմ ով եք դուք, Առուշ Առուշանյան ես, այն Քաջարյանի Մանվելն ա, այն մյուսն ա, եկել եք ձեր ինչի վրա եք ուրախանում, կամ Ալենի ինչի վրա եք ուրախանում, կամ ինչ ուրախություն էիք կիսում, այդ որ ուրախությունն էիք էլի կիսում։ Ինչ, օրինակ, ի՞նչն էին կիսում, պարոն Բագրատյան, եկել էին, ինչն էին շնորհավորում։ Ես այդպես բաներ չխոսամ էլի, ախպոր պես։ Չխոսամ։ Ես Բա դուք ասում եք արցախցիք, մի խորապես, հոգի եկավ, ես իմ խորապես ինչ արեց, ատում եմ։ Հիմա այդ մի հոգին եկել է սյունեցիներին, ես իմ ինչ անում, սյունեցի այդ բաներին ես Դե ինչ անում։ խորապես ես ատում եմ այդ ամեն ինչը, ատում եմ այդ մարդկանց, այդ կոնկրետ այդ մարդուն։ Զզվանք եմ զգում, բայց ամեն անգամ որ խոսում ենք, ոնց որ փոքրանանք, որովհետև խոսելուց հետո գործողություն չկա։ Դե հիմա գործողություն չկար, չկար, շուտով 5 ամիս հետո գործողություն կլինի։ Ինչի՞ չկար, մի հատ տեսաք, մի հատ կես ժամվա մեջ մի քիչ խելք եկավ ընդդիմությունը, բոլորը գնացին, պաշտպանեցին Այո, եկեղեցու։ հիմա այդ թեման պետք, Այո։ այդ թեման պետք է շարունակել։ Այո։ Պետք է շարունակել։ Այդ Ես թեման, պահանջում եմ թալանը նույն ընդդիմությունից, պահանջում եմ, սիրելի ընդդիմություն, ես էլ ձեր հետ միասին պահանջում եմ, որ ես ազատ ցանկացած եկեղեցի մտնեմ, հելնեմ, որևէ Սափեյան չգա, դա չփակի, եկեք այս ուղղությամբ աշխատենք եւ գնանք ընտրությունների, որտեղ պետք է որ հաղթենք։ Շնորհակալություն։